Մենք ցանկանում ենք պետական բյուջեն լցնել։ Գնում ենք այսպես ամենակոշտ ճանապարհով։ Պետք է այլևս չբնակվես քո տանը։ Ոնց էր ստացվեց մի օլիգարխից տվեցինք մյուսին։ Վայ մի հատ ստուգեմ այս բուգատին որտեղից։ Գուցե լավն է սահմանդությունը, բայց լավ կլինի մի հատ ժողովուրդը ինքը ընդունի։ Մեր ժողովուրդը չի սիրում ուղղակի ապրել։ Հեռախոսի վարքփորձի ստանալ բանկում բավականին պրոբլեմատիկ է։ Իսկ այդ արդարադատությունը մենք չի որ իրականացնում ենք։ Հայաստանում կառուցվում է նոր բանկ։ Վատագույն դեպքում 2 տարվա ընթացքում Գոնեն ու Բարաշյանի կոնտինգենտին տեղափոխել։ Բարև ձեզ, եթերում լուրջ քաստն է, շնորհակալություն, որ դիտում եք մեզ YouTube-ում եւ լսում եք բոլոր հասանելի ոդկասթային հարթակներում։ Մենք ամենտեղ կանք, լայք, հարցեր այսօրվա մեր հյուրին կարող եք կոմենտներում նաեւ տալ, հուսով ենք կպատասխանենք։ Իսկ հյուր այսօր արդարադատության նախարար Սրփուի Գալյանն է, բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք եւ միանգամից բարդ հարց։ Ես կարդացի Մանթաշանց ակումբի ղեկավարի գրածը ու ճիշտ ասած ընդեղից իմացա, որ օրենսդրական փոփոխություն է պատրաստվում տուգանքների հետ կապված մի խոսքով եւ նա գրել էր, որ եթե ինչ որ հարկային օրինակ տուգանք է նշանակում գործարարին, ապա անկախ դատարան գնալուց, անկախ նրանից թե ինչ գործողություններ կանի, մեկը պետքա վճարի ու ստեղ պրոբլեմա ոնց որ մարդ կարող է մանավանդ ասում է 80% այդ դեպքերի դատարանում բեկանվում են, որտեղ այնտեղ տեխնիկական խնդիրներ ալնում, ինչու եք ուզում փչացնեք գործարարների կյանքը։ Բնավ միտք չունենք որևէ բան փչացնելու։ Նախ ուզում եմ ասել, որ հանրային դժգոհությունը, որը բարձրացավ, գուցե ինչ որ առումով կապված է նրա հետ, որ մեր առաջարկը ուղղակի նորամուծություն է, բայց բացարձակ խնդիրը այն չէ, ինչը որ նկարագրվում է, այսինքն պետք է արձանագրեմ, որ այս դեպքում էլ գուցե կոմունիկացիայի խնդիր ունենք, որը կուղենք, եւ նախագիծը իհարկե չի վերաբերում միայն տուգանքներին եւ նաեւ այն մասին չէ, ինչի մասին որ դուք ասացիք, հիմա ես կբացատրեմ, թե իրական ինչի մասին է այդ նախագիծը։ Ուրեմն, վարչական դատավարության օրենսգրքի համատեքստում հիմա երբ վիճարկման հայցով կողմը մտնում է դատարան, ապա վարչական ակտի կատարումը կասեցվում է, բայց կան նաև բացառություններ, որոնք բազմաթիվ են, որոնց պարագայում կասեցում ավտոմատ տեղի չի ունենում։ Այսինքն վարչական ակտը շարունակում է մնալ ուժի մեջ, մինչև ըստ էության գործով դատական ակտ կկայացվի։ Քանի որ ժամանակի ընթացքում այդ կասեցումներ նախատեսող նորմը այնքան է դեֆորմացվել, որ գրեթե բոլոր կամ մի շարք ոլորտներին վերաբերում է, մենք հակառակ տրամաբանություն ենք որոշել որդեգրել, այսինքն ասում ենք վարչական ակտի բողոքարկմանը վերաբերող վիճարկման հայցը, երբ որ դուք մուտք եք անում դատարան, դա ավտոմատ կերպով չի կասեցնում վարչական ակտի կատարումը եւ կարող է կասեցվել վարչական ակտի կատարումը այն դեպքում, երբ դուք ներկայացնեք հայցի ապահովման միջնորդություն։ Այսինքն այնպես չի, որ կասեցման հնարավորությունները բացառվում են։ Իսկ միջնորդությունը ինչքան է քննվում կամ X օրերի ընթացքում իրականում ողջամիտ ժամկետում կամ անհապաղ, որովհետև հայցի ապահովման միջնորդությունը քաղաքացիական դատավարության օրենսգրքում օրինակ շատ կարճ ժամկետներում է քննվում։ Բայց հիմա ես կասեմ մի բան, յուրաքանչյուր նախագծի շրջանառելու իմաստը դա հանրության հետ քննարկելն է այդ նախագիծը։ Եվ այս դեպքում, քանի որ նման ալիք բարձրացավ, ես նաև մի շարք անձանց հետ խոսելիս ասել եմ, որ սա այն նախագիծն է, որ գուցե հանրային քննարկումներ կազմակերպենք լսելու համար նաև քաղաքացիների կարծիքը։ Եվ մի շատ կարևոր հանգամանք կա, որին կուզեի ուշադրություն դարձնենք, նախագիծը բացարձակ տուգանքներին չի վերաբերում եւ բացարձակ չի վերաբերում նրան, որ լսել եմ այդպիսի կարծիք, ուղղակի կուզենայի հիմա այստեղ ասել, որ մենք ցանկանում ենք պետական բյուջեն լցնել եւ այլն։ Ոչ։ Իրական միտքը հետեւյալն է. կան իրավունքների չարաշահման դեպքեր։ Ինչ է սա նշանակում։ Երբ որ անձինք արդեն գիտեն, որ վարչական ակտի կատարում կասեցվելու է, ընդ որում տևական ժամանակով է կասեցվելու, որովհետև բոլորի համար գաղտնիք չէ, որ մենք երկար process ունենք դատական գործերի քննության։ Այսինքն չկատարելու համար վարչական ակտը ուղղակի բողոքարկում են վարչական դատարան, որպեսզի այդ ակտի կատարումը կասեցվի։ Ընդ որում խնդիրը նորից եմ կրկնում տուգանքները չեն, խնդիրը օրինակ եկեք բանկային համակարգից ներկայացնեմ, որը կարող է լինել, օրինակ կենտրոնական բանկը անբարեխիղճ ֆինանսական կազմակերպությանը լիցենզիայից զրկում է, ենթադրենք հիպոթետիկ պատկերացնենք նման իրավիճակ, եւ այդ ֆինանսական կազմակերպությունը դիմում է դատարան, ավտոմատ կերպով կասեցնում է իրականում իրավաչափ ակտը կենտրոնական բանկի կողմից կայացված եւ շարունակում է ֆինանսական գործունեություն իրականացնել։ Այսինքն
նախագծի նպատակը եղել է բացառելը իրավունքի հնարավոր չարաշահման դեպքերը։ Բայց բիզնեսն էլ ասում է, հարկային եկավ մտավ ին բիզնես, ինչ որ մի հատ խախտում գտավ, որը դեռ բավականին վիճելի է, որովհետև մեր մոտ լիքը բաներ իսկականից վիճելի են, հա։ Այդ քանի գնում է դատարան քնում է, ես չեմ կարողանում իմ գործը շարունակել, իմ աշխատողներին աշխատավարձ տալ եւ դատարաններն էլ ընդհանրապես, հա, մենք անդադ խոսում ենք դրա մասին, որ սուպեր գեր ծանրաբեռնված են, ինքս մի կերպ sense քանի բարձրացնում այդ շտանգեն, մենք մի քանի հատ էլ sense 20-նոց այդ բլիթներից ենք ավելացնում այդ դատարանի վրա։ Մեր տրամաբանությամբ ճիշտ հակառակը պետք է լիներ, որովհետեւ եթե պայքարում ես իրավունքի չարաշահման դեպքերի դեմ, դրանք պետք է չլինեն այլևս կամ առնվազն նվազեն եւ հնարավորություն տան դատարանին քննել իրական վեճերը։ Այսինքն միտքը սա է եղել։ Եվ գուցե եւ կոմունիկացիան երբևէ մեր ուժեղ կողմը չի եղել, մենք պետք է մեզ վրա աշխատենք, որպեսզի հանրության հետ կարողանանք լավ կոմունիկացնել այն նախաձեռնությունները, որոնք ունենք, բայց ես նորից եմ կրկնում, խնդիրը այնտեղ չէ, որ նկարագրվում է։ Էլի վերադառնալով իմ նախորդիվ ասացին, ուզում եմ եւս մեկ անգամ շեշտադրել այս հանգամանքը առհասարակ, երբ որ հանրային քննարկման է ներկայացվում որևէ նախագիծ, դրա նպատակը ճշտելն է հանրության վերաբերմունքը նախագծի հետ կապված։ Եվ այս այն դեպքները, երբ որ բացասական ալիքի հանդիպեցինք, պատրաստ ենք քննարկել, գուցե եւ մեր տնտեսվարողների բերած օրինակները լինեն համոզիչ, որ մենք մեր մոտեցումը վերանայենք ինչ որ մասով նախագծի հետ կապված, որպեսզի շահերը բալանսավորվեն, որովհետև մեր խնդիրը որպես քաղաքականություն մշակողի մշտապես այդ շահերի բալանսավորման հիմքերը գտնելն է, ու այդ ճիշտ բալանսավորումն ապահովելն է։ Եվ բացարձակ միտում չունենք որևէ խմբին նեղացնելու եւ նմանօրինակ այլ բաների։ Այսինքն դա այդ քննարկումների փուլում է հիմա, որովհետև նախագիծ է դա։ Գործարարի տեսանկյունից եմ նայում, հոպ, ընդունվեց օրենք, ինչ որ բան, այսինքն տենց տպավորություններ դեռ այդ գործարարների հետ մանավանդ որ կան շատ կոկիկ տենց արհեստակցական միություններ, հա, մի քանի հատ գործարարների կարելի է իրանց տենց լավ հասկանալ։ Մենք պատրաստ ենք, բացենք, կհայտարարենք իհարկե հանրային քննարկումների հետ կապված օր եւ ժամ եւ կխնդրենք մեր քաղաքացիներին, այդ թվում բիզնես ոլորտի ներկայացուցիչներին գալ եւ մեզ հետ նստել քննարկման սեղանի շուրջ։ Նաեւ Վենետիկից եք վերադարձել։ Ֆիքսեցինք, որ Վենետիկի հանձնաժողովը գոյություն ունի, այն էլ Վենետիկում։ Ապօրինի գույքի բռնագանձման մասին էր, ու ես հիշում եմ, երբ որ դեռ 18 թվականից առաջի անգամ սկսեց դրա մասին խոսվել, այտենց մոտեցում կա։ Գերակաշար։ Այս անգամ գերակա, բայց նախորդիվ ապօրինի մասին էլ է եղել։ Հա, դե ուրեմն դրա մասին էլ երկուսը իրար հետ sense օրինակ էր բերվում, որ դա տենց աֆրիկյան երկրների մոտեցումն է, երբ որ բոլոր մնացած գործիքակազմ օրենքները տենց իզորու չեն հարցը կարգավորել, գնում ենք այսպես ամենակոշտ ճանապարհով, հիմա այս մասով ուր ենք հասել, ինչ մոտեցում ենք որտեղ գրում ու ինչա կարծում Վենետիկի հանձնաժողովը։ Ապօրին ծագում ունեցող գույքի բռնագանձման բարույթների վերաբերյալ։ Նախ օրենքը վիճարկվում է Սահմանադրական դատարանում։ 2020 թվականին ուժի մեջ մտավ օրենքը, որը սկսեց գործել համապատասխան վարչության ձևավորման հետ զուգահեռ եւ արդեն իսկ ունենք գրանցված արդյունքներ, Հայաստանի Հանրապետություն վերադարձված գույք, որի արժեքը 5 միլիարդ դրամը գերազանցում է եւ այլն, չծանրաբեռնեմ դες վիճակագրական տվյալներով, եւ Սահմանադրական դատարանը իր կողմից դիմումի քննության ընթացքում է նախագիծ ուղարկել կարծիքի Վենետիկի հանձնաժողով եւ ստացել է համապատասխան կարծիքը, որը իմ գնահատմամբ բավականին լավն է, բաց աղբյուրներում կա այդ կարծիքը եւ ես ինքս ծանոթացել եմ եւ մենք հիմա սպասում ենք թե ինչ կասի Սահմանադրական դատարանը, բայց 3 տարի է սպասում ենք թե ինչ կասի Սահմանադրական ծանրաբեռնված դատարանը։ Չեմ կարծում եմ, որ ավելի համապարփակ համակողմանի քննարկման առարկա է դարձվել եւ օրենքը եւ պրակտիկան եւ այդ պատճառը գուցե որ ուշանում է Սահմանադրական դատարանի որոշում, բայց հույս ունեմ, որ մոտ ապագայում կունենանք դա։ Իսկ գերակաշահի մասով։ Գերակաշահի մասով ես նոր վերադարձել եմ այդ հարցի հետ կապված քննարկումներից։ Մենք ունենք նախագիծ, որը դեռ չենք շրջանառել եւ չենք շրջանառել այն պատճառով, որ ուզում ենք նախ ստանալ Վենետիկի հանձնաժողովի կարծիքը,
Միտքը հետևյալն է, հանրային գերակա շատ ճանաչելու դեպքում գիտեք process-ը մոտավորապես ինչպիսին է։ Անձինք փաստացի անձանց սեփականության իրավունքը սահմանափակվում է, այսինքն որոշակի փոխհատուցման դիմաց նրանց սեփականության իրավունքը սահմանափակվում է եւ ժամանակին հյուսեն պողոտայի հետ կապված այդ խնդիրներին կարծում եմ ծանոթ եք եւ այդ խնդիրները հիմնականում կապված են եղել ոչ համարժեք փոխհատուցում տրամադրելու հետ եւ այս նախագծի իմաստը կրկին հիմքում ունենալով շահերի բալանսավորման այդ գաղափարը այն էր, որ մենք պետք է լավարկենք գույքի գնահատման չափանիշները, որպեսզի կարողանանք ապահովել այդ համարժեք փոխհատուցումը սեփականատերերի համար։ Մենք պետք է հստակեցնենք այն չափանիշները, որոնց հիման վրա որևէ տարածք ճանաչվում է հանրային գերակաշահ, այսինքն կառավարության որոշման հիմքում ընկած այդ հանգամանքները պետք է ավելի շոշափելի կերպով նկարագրվեն համապատասխան որոշման մեջ, եւ քանի որ ունենք իրավիճակներ, որ որոշ սեփականատերեր անբարեխղճության կանխավարկածով առաջնորդվելով փորձում են երբեմն ավելի շատ հատուցում ստանալ, քան պետք է ստանան, բողոքարկում են այդ հատուցման չափը դատարաններում եւ process-ը ըստ էության կանգ է առնում եւ տուժում է այո եւ ոչ միայն եւ տուժում է եւ բիզնեսն է տուժում եւ հանրությունն է տուժում եւ այն քաղաքացիներն են տուժում, որոնք իրականում փոխհատուցումը ստացել են եւ այլն։ Հիմա մենք ունենք հետեւյալ մեխանիզմը, որ շուկայական արժեքը գնահատվում է եւ հատուցումը լինում է շուկայական արժեք պլյուս դրա 15%-ը։ Մենք ուզում ենք նախատեսել, որ լավարկված չափանիշներով այդ շուկայական արժեքը գնահատվի նորից պլյուս լինի 15% եւ դրան գումարվի եւս 10 կամ 15%, եթե մարդիկ առանց բողոքարկելու, այսինքն առանց դատարան դիմելու կհամաձայնեն սահմանափակել իրենց սեփականության իրավունքը։ Սրա օրինակը, եթե չեմ շփոթվում, Մալաթիայում մի հատ ճանապարհ կա, այնպես մագիստրալը, արագընթաց։ Մեկ հոգի չի համաձայնել վաճառել եւ սենց շրջանցել։ Այն դեֆանսի կողքով երկար որ գալիս է, մտնում է, մենք ուրեմն երախում տարանք առաջի դասարան, ուտեղ իդեալական ճանապարհը վերջում պրոբկա է։ Ասինք դե լավ, դե հեսա երևի կլուծվել է, որտեղ իշխանություն ճանապարհը մի 4-5 տարի արդեն կար էլի։ Երեխան արդեն երրորդ դասարանը նույն այդ հատվածում ոչ մի բան չի։ Այ այդ է ուզում ասեի, որոշ դեպքերում շատ ակնհայտ է, էլի, որ գերակա շահը ոնց որ հանրության կողմն է, այդ մի հոգու պատճառով, որ այնտեղ նենց չի, որ ինչ որ մշակութային կամ լուրջ բան ուղղակի փողատարածք է, շատ հին ինչ որ շինությամբ ու մի ամբողջ քաղաք պարալիզացված է, որտեվ ինչու չգիտեմ, որտեղ բոլորով գծվում են, որտեղ Վենետիկի հանձնաժողովը հետև չէ, որովհետև սեփականատերը իրանք ավելի պահպանողական են այս հարցում, թե ով է շատ ուզում ավելի կոշտ։ Այդ սեփականատերը շատ սկզբունքային ա եղել։ Իրականում պատասխանը զուտ դա է, հա։ Ինչ վերաբերում է Վենետիկի հանձնաժողովին, ապա մեր կարծիքին, մեր ներողություն նախագծին դրական կարծիք են տվել, արդեն կշրջանառենք, որպեսզի հանրությունն էլ տեղյակ լինի, թե ինչի մասին է խոսքը։ Ասում են, որ շատ լավ է կարել, որ ուզում եք լավարկեք չափանիշները գնահատման, որպեսզի փոխհատուցումը լինի արդարացի, պետք է ապահովեք, որ դա լինի նաև նախնական, մեր սահմանադրությունը հենց դա է ասում, որ կարող է սեփականության իրավունքը սահմանափակվել, եթե հատուցումը համաչափ է եւ նախնական է, այսինքն մինչև սեփականության իրավունքի սահմանափակումն է, եւ պարտադիր պետք է այնպես անեք, որպեսզի անկախ փորձագետներ գործընթացի ներգրաված լինեն, իսկ ինչ վերաբերում է դատարանին, ասում են, որ եթե այդ ամենը ապահովեք, օքեյ է, նորմալ է, որ սեփականության իրավունքի սահմանափակումը չկապեք դատական ակտի ուժի մեջ մտնելու հետ։ Այսինքն մենք հնարավորություն թողնում ենք քաղաքացու համար վիճարկելու փոխհատուցման չափը դատարանում, բայց դա այլևս չենք ցանկանում կապել սեփականության իրավունքի սահմանափակման պահի հետ։ Եվ սա է այն կետը, որտեղ մենք փորձում ենք բալանսավորել եւ բիզնեսի, եւ հանրության, եւ մասնավոր ֆիզիկական անձանց շահերը։ Ասում ենք համարժեք, նախնական, լավ փոխհատուցում ենք տալիս։ Դե այդ մարդուն ասեք էլի, որ լավ փոխհատուցում եք տալի։ Պրոցեսը, դե կարծում եմ այդ պրոցեսին արդեն ուշ է միջամտելու տեսանկյունից, որովհետև այնինչ եղել է, այո, իրականում ծանոթ չեմ թե ինչ պայմաններ։ Բայց այդ լիքը անավարտ շինություններ կան քաղաքում։ Այո, քաղաքում կան արդեն ընդ որում հարյուրավորները համաձայնում են եւ եկեք իրական բոլորս էլ արձանագրենք ինքներս մեզ համար, որ հեշտ չէ միանգամից համաձայնվել, որ այսօր
պետք է այլևս չբնակվես քո տանը, հա, չգիտեմ, մարդիկ շատ դժվար են բաժանվում իրենց սեփականությունից, ինչը նորմալ է։ Բայց եթե կառավարությունը գնացել է այն ճանապարհով, որ իրապես պետք է ինչ-որ տեղանք ճանաչվի հանրային գերակաշար, ապա պետության պոզիտիվ պարտականությունը նորից եմ կրկնում, ապահովելն է այդ մարդկանց համար համաչափ եւ նախնական հատուցում։ Դե հա, այդ ուղղակի սեղանի վրա թողնում եմ այդ թեման, ինչ որ պահի գուցե այդ հարցն լուծվի, որտեվ մի քանի տասնյակ հազար մարդ մի ամբողջ քաղաք այդ մասով պարալիզացվում է, որտեվ ինչ որ մի հոգի այդքան կապված է իր այդ փոքրիկ հողուջրին, այդ այն օրինակն է, որ կարար գործեր, եթե ինչ որ մի բան որևէ տեղ պետք է կիրառվի, այդտեղ պետք է կիրառվի գերակաշար իմ կարծիքով։ Բայց քանի բռնագանձումների մասին խոսք գնաց, ես հիշեցի, որ դուք ղեկավարում եք այդ process-ը, չէ՞, հագին ժամանակ, ու ես ուզում հասկանամ ոնց է այն զգացումը, երբ արդեն բացահայտել եք ինչ որ մեկը X մարդը ունի, ասենք 5 միլիարդ 6 միլիարդ դրամ ու չկան ցակման աղբյուրներ ու ոնց է տեղի ունենում բռնագանձում է տենց դեպքերում ու ինչի է դա ձգվում մենք էլ ենք հաճախ անդրադառնում որ օքեյ թալանվածը հատիկ առ հատիկ վերադարձնելը վատ միտք չի գուցե բայց եթե դա անում ենք ինչու է դա այդքան երկար տևում ու ինչու եթե ակնհայտ է որ օքեյ X մարդը չի կարողանում բացատրի որտեղից իրան այսքան գումար կամ գույք ոնց այդ process-ը տեղի ունենում վերադարձմանը մեզ Դե ամեն շատ հեշտ եւ արագ կլիներ, եթե հայտնաբերելուց հետո գնանք ասենք դե դուր մեզ, ասես դե լավ տալիս եմ ձեզ։ Ու այդ կետում ասենց որ մի տալիս չէ, բայց մի դեպք չեն տալիս իրականում, էլի այն դեպքի հետ գործ ունենք, որ մարդկանց համար շատ դժվար է բաժանվել իրենց սեփականությունից, անգամ եթե դա ապօրինի ճանապարհով է բերված։ Տեսեք, ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման process-ը ինքը իրավական process է։ Նախ պետք է արձանագրենք դա, որովհետև եթե մենք ուզում ենք ամեն ինչ լինի հիմա, մեր ժողովուրդը ուզում է ամեն ինչ լինի հիմա չէ, ուզում է ամեն ինչ լինի 7 տարի անց։ 7 տարի անց։ Սպասում ենք 7 տարի։ Չէ, հեղափոխությունից հետո հայտարարություններ եղան այդ ապօրինի ծագում ունեցող գույքի վերադարձի, բայց ընտրված ճանապարհը իրավական ճանապարհն էր, որը տևող process է։ Եկեք ընդունենք դա, ընդ որում ոչ 2 տարի։ Չէ, այդ մենք եկեք պատասխանը տալու համար չէ, պատասխանը տալու համար պետքա ոչ թե հեծանիվ հորինենք կամ ոնց որ ես եմ սիրում ասել մատից հոտ քաշենք, այլ պետքա նայենք միջազգային պրակտիկան, չէ՞։ Այսինքն դա խիստ տրամաբանական է։ Միջազգային պրակտիկան երբ նայում ենք, տեսնում ենք, որ նոր իրավական գործիքի ներդրումը պահանջում է որոշակի տևական ժամանակ, իսկ ինչ վերաբերում է այս ինստիտուտին, ապա դա 7-ից 10 տարին է։ Այսինքն երկրները հիմնականում 7-ից 10 տարվա ընթացքում են արդյունք ապահովել, բայց մենք հիմա գլուխ եմ գովում ուշադրություն։ Երկրորդի տարվա վերջում կամ երրորդի սկզբում առնվազն երկրորդի վերջում ներողություն արդեն ունեինք հաջողության պատմություն հաշտության համաձայնության տեսքով։ Ու մինչ այս պահը 8 հաշտության համաձայնություն է կնքվել, հիշեցնում որ օրենքը սկսել է գործել 2020 թվականից։ Եվ արդեն ունենք, եթե չեմ սխալվում, 5 դատական ակտ, որոնցից մեկը վերջնական ուժի մեջ մտած է, ու որովհետև վճռաբեկ դատարանը ըստ էության մերժել է վարույթ ընդունելը այդ բողոքը։ Այսինքն պատմության 5 տարիների ընթացքում միջազգային հանրության համար բավականին տպավորիչ արդյունք ունենք եւ ես սա լավ գլուխ գովալու համար չեմ ասում կամ մի քիչ էլ ասում եմ, որովհետեւ իրենց համար է դա տպավորիչ։ Ես սկիզբում եմ այստեղ իրենց արձագանքով, այսինքն այլ երկրների արձագանքով եւ հասկանալով, որ մեր ժողովուրդը ուզում է ամեն ինչ արագ եւ հիմա եւ այլն, իրականում փորձել ենք այնպես անել, որ այդ արդյունքը լինի հնարավորինս արագ, բայց ես կողմնակից եմ այն բանի, որ միայն արագությունը էական չէ եւ կարեւորել չէ, անկախ նրանից մեր հասարակությունը ինչ ակնկալիք ունի, որովհետեւ ամենաէականը երկարաժամկետ արդյունք ստեղծելն է եւ առաջնորդվել ենք հենց այս գաղափարով, այսինքն լուր աշխատել ենք առաջին 2 տարին ընդհանրապես որևէ բան չենք խոսում, չենք հանրայնացնում, քանի որ process-ը ինքնին գաղտնի է։ Հետո արդեն երբ որ ունեցանք որոշակի հաջողություններ, սկսեցինք դրա մասին խոսել եւ նաեւ դա է եղել ընկած հաջողության հիմքում
Գուցե սկզբից մարդիկ լուրջ չեն վերաբերվել այդ գործիքին, իրական բավականին բարդ ճանապարհ են անցել, սկսած օրենքը հեղինակելուց։ Դե հեշտ չի։ Հետո մի խոսք է, տղեր կատակ չէին անում, մոտավորապես այդ իրավիճակի առաջ ենք կանգնել, որովհետև շատ մեծ էր դիմադրությունը։ Հետո էլ ընթացքում էլ է շատ մեծ դիմադրությունը, ընդ որում խնդիրներն էին բավականին շատ, մի խոսքով շատ հետաքրքիր process էր։ Կրիմինալոտ դիմադրություններ, այդ թվում նաև, Բայց ժողովրդի որոշակի սկեպտիցիզմը կներեք, բացատրեմ, որ այն մի քանի кейսի վրա, որը կարծես թե տեսանք ու իր հետևանքները, ինձ թվում է շատ արդարացված սկեպտիցիզմ է։ Օրինակ Ծաղկաձորյան հյուրանոցը, որը տենց որ վերցվեց, որը կապ չուներ ապօրինի ցակմացագույքի բռնագանձման։ Բայց մարդը խիտ տվեց հյուրանոցը վերադարձրեց։ Տեսեք, մեր երկրում գոյություն ունեն տարբեր գործիքակազմեր վերադարձնելու հետ կապված ապօրինի ակտիվները։ Դրանցից մեկը քրեաիրավական գործիքակազմն է, այսինքն հանցագործության արդյունքում ձեռք բերված գույք եւ այլն եւ այլն։ Նրանցից իր հետագա ճակատագիրը ինքը չվերադարձավ Սերգեյին, էլի, այն որ ինչպես որ ստացվում էր, ինքը ինչ-որ շատ շուկայականից ցածր գնով տրվեց մեկ ուրիշ գործարարի, որը սկզբունքորեն իմ համար ոչ մի տարբերություն չկա։ Սերգեյին չհասավ, որովհետև պետքա մցվեր այդ փողը բյուջե, ասենք ինչ-որտեղ մեղմացումներ ունեին, տրանսպորտը շատ չտանկանար, ու ինքը իր վրա զգար, բայց ոնց էր ստացվեց մի օլիգարխից տվեցինք մյուսին տենց շուտ բավականին լավ պայմաններով ու ոչ մի հանրային օգուտ չի բերում, որովհետև տենց դատարկ կանգնած է, կամ նույնը Հովիկ Աբրահամյանի տան հետ, որը տենց ոնց էր բռնագանձվելուց րոպեներ առաջ մեկը պարզվեց վաճառել ընդ որում այդ նույն մարդուն։ Այս ամեն ինչը տենց արդար բաշխելու մասին չէ, էլի։ Ինձ թվում է այդտեղ էլ կոմունիկացիոն բաց ունենք առնվազն, որովհետև բռնագանձված ցանկացած գույք ինքը գալիս է պետական բյուջեն, ու պետական գույքի կառավարման կոմիտեի բալանս, այսպես ասեմ, գծվում է պետությանը։ Այլ հարց է, թե պետությունը դա ինչպես պետք է տնօրինի, բայց համաձայն եմ, կոնկրետ դեպքի մասին չեմ ուզում խոսել, որովհետև չգիտեմ իրականում վաճառվել է եւ ինչ գնով է վաճառվել, բայց ուզում եմ վստահեցնել, որ այն մարդիկ, ովքեր որ վաճառում են, միտում չունեն դա ջրի գնով վաճառելու միանշանակ, եւ այդտեղ կա հստակ process, եթե վաճառքի է գնալու համապատասխան գույքը, դա աճուրդի միջոցով գույքի վաճառքն է եւ աճուրդը բաց է հրապարակային է, եթե ինչ որ որևէ պետական գույք վաճառվում է, ապա քաղաքացիները հենց իրենք կարող են մասնակցել վաճառքին։ Ինչ վերաբերում է առհասարակ վերադարձված գույքի տնօրինմանը, ապա այստեղ շատ նուրբ է հարցը այն առումով, թե ինչպես ի վերջո պետք է տնօրինվի, որ հասարակությունը օգուտը տեսնի։ Ու տարբեր մոդելներ կան աշխարհում, մենք սպասում էինք, որ որոշ գույքեր եւ որոշակի գումար վերադարձնենք, նոր մտածենք, թե ինչ հանրօգուտ, այսպես ասած, բարիք պետք է ստեղծենք։ Օրինակ, որոշ երկրներում զբոսավայրեր են ստեղծում, այգիներ, պուրակներ, դպրոցներ եւ այլն, եւ կարծում եմ, որ այս ճանապարհով մենք ինչ որ պահից կգնանք, որպեսզի ցույց տանք, որ կոնկրետ ծրագրեր իրականացվում են այդ վերադարձված ակտիվներով, բայց այն, որ դեռ այդ կոնկրետ ուղղությամբ ծրագրերը չկան, այս պայդրությամբ չի նշանակվում, որ հանրօգուտ բարիքի համար չի ծախսվում, որովհետև օրինակ նույն այս համընդհանուր հայտարարման հետ կապված այդ սոցիալական վճարների հետ վերադարձը, որ տեղի է ունենում, դա պետբյուջեի հաշվին է չէ տեղի ունենում եւ մեր կառավարությունը մեր բոլորիս, իմ ձեր եւ մեր բոլորի եւ մեր քաղաքականությունը ինչ որ պահի գնացել է այն ուղղությամբ, որ բոլոր մուտքերը պետք է արվեն պետական բյուջե եւ բաշխումն էլ պետք է լինի պետական բյուջեից։ Հիմա դա կգնա Պողոսին կամ Պետրոսին որպես նպաստ, թե Սերգեյին որպես չգիտեմ ինչ, եթե ինչ որ բան, օրինակ, ազատենք որոշել, բայց ուզում եմ վստահեցնել, որ այն գումարները, որոնք ծախսվում են, այսօր էլ չէ, պետությունը եթե մեծ ընտանիքի նման ինչ որ բան պատկերացնենք, կազմավորում ամեն ինչ մուտքերի ու ելքերի վրա է, չէ, հիմնված։ Հիմա ծախսային ուղղությունները որ նայենք, այդ ծախսային ուղղություններում չենք տեսնի, պարզա չենք իդենտիֆիկացին, թե դրանցից որն էր ապօրին ծագում ունեցող գույքի բռնագանձման հաշվին, բայց հաստատապես որոշ մասը նաև դրա հաշվին է։ Եվ ինչքան ծավալը մեծանա, հանրօգուտ գործի մեջ էլ դրա ներդրումը կշատանա։ Բայց ես ձեր հարցին չպատասխանեցի։ Խնդրեմ։
եթե կարելի է։ Որհարցին։ Ինչպես եւ ինչպես ենք հիմնավորում, որ գույքը ապօրինի է եւ ինչու չեն տալիս մեզ մարդիկ այդ գույքը։ Որպեսզի տպավորություն չստեղծվի, որ մենք գտնում ենք որևէ գույք եւ ասում ենք, վայ, այս ինչ լավ գույք ունես, արի մեզ մի հատ ասա տեսնեմ այս գույքդ որտեղից։ Ես ուզում եմ նկարագրել process-ը, որը բավականին իրականում բարդ է։ Նախ կան վարույթի հարուցման հիմքեր, այսինքն պետք է լինի օրինակ քրեական գործ, որով անցնի մեր Պողոսը, որին վերագրվի որևէ արարքի կատարում եւ այդ արարքը կարող է լինել կոռուպցիոն բնույթի հանցավոր արարք, թմրամիջոցների շրջանառություն, զենքի շրջանառություն, թրաֆիքինգ եւ կամ կազմակերպված հանցավորության հետ կապված որևէ արարք։ Այս 5 արարքներից մեկի համար պետք է որպես մեղադրյալ անձը ներգրաված լինի, որպեսզի համապատասխան դատախազը, որը հսկում է այդ գործը, ուղարկի նյութերը վարչություն, որը զբաղվում է ապօրին ծագում ունեցող գույքի բռնագանձման վարույթով։ Այդ վարչության համապատասխան դատախազը ստանալով նյութերը պետք է որոշի արդյոք իր ուսումնասիրության ընթացքում Պողոսին պատկանող գույքի շուկայական ներկայիս արժեքը կգերազանցի 50 միլիոն դրամը թե ոչ, պետք է ստուգի արդյոք Պողոսը իրոք մեղադրվում է այն արարքի կատարման համար, որը կա նկարագրված օրենքում, եւ որոշում կայացի վարույթ նախաձեռնելու կամ չնախաձեռնելու վերաբերյալ։ Այ հետո, երբ արդեն վարույթը նախաձեռնվում է, սկսում է բուն գործընթացը, որը ապացույցների հավաքման գործընթաց է, այսինքն պետությունը ոնց որ եթե պատկերավոր ասեմ, ներողություն, դատախազը ստանձնում է պետության փաստաբան լինելու գործառույթը եւ սկսում է տարբեր մարմիններից ապացույցներ հավաքել, իսկ դրանք բազմածավալ են։ Օրինակ, Պողոսը սկսել է աշխատել, ենթադրենք 95 թվականից։ Մենք տեղեկություններ ենք հավաքում Պողոսի, նրա ընտանիքի անդամների, նրա փոխկապակցված անձանց, նրանց բոլորի գույքային դրության վերաբերյալ, եկամուտների վերաբերյալ, ծախսային ուղղությունների վերաբերյալ եւ այլն։ Եվ օրական հաշվարկով վեր է հանվում, թե Պողոսը X գույքը գնելու պահին ուներ օրինական մնացորդ եկամտի, թե չուներ։ Այսինքն անձի գույքի հետ կապված շատ լայն մասշտաբով եւ երկարաժամկետ հաշվարկ է իրականացնում վարույթ իրականացնող մարմինը, որպեսզի կարողանա ապացուցել, որ X գույքը ձեռք բերելու պահին բավարար միջոցներ չի ունեցել։ Իսկ ապօրինի է համարվում գույքը, երբ չի հիմնավորվում օրինական եկամուտներով։ Դրանից հետո նոր հարցեր հիմա դրանից հետո երբ այդ բոլոր նյութերը հավաքվում են, այդ թվում դատարանի թույլտվությամբ ձեռք է բերվում նաև անձի բանկային գաղտնիք կազմող տեղեկատվությունը, արդեն այդ գաղտնիության վարակույրը իջնում է եւ անձինք ծանուցվում են։ Ծանուցվելուց հետո ազատ են ներկայանալ վարույթ իրականացնող մարմնին եւ ներկայացնել իրենց դիրքորոշումը։ Ընդ որում եղել են պրակտիկայում իրավիճակներ, երբ ներկայացված դիրքորոշումը եղել է այնպիսին, որի հիման վրա վերահաշվարկ է կատարվել։ Այսինքն անձի օգտին վերահաշվարկ է կատարվել, նվազեցվել է պահանջվող գումարը եւ այլն։ Դրանից հետո հնարավորություն կա կողմի հետ հաշտություն կնքելու։ Հաշտություն կնքելու հնարավորություն կա միշտ, այդ թվում այն ժամանակ, երբ գործը արդեն դատարանում է, եւ եթե մինչ դատարան ուղարկել այդ հաշտությունը չի կնքվում, ապա արդեն հայցը ուղարկվում է դատարան եւ դատական գործընթացները սկսվում են։ Ձեր բիզնեսի փողերը ափսոս են, եթե դրանք ծախսում եք անհասկանալի գովազդային արշավների, անփորգլուխ բրենդինգի ու գովազդային արշավների վրա։ Փոխարեն եկեք Spin Ideas Agency, այսինքն մեզ մոտ, որտեղ մենք միասին կկազմենք արդյունավետ եւ կրեատիվ մարքեթինգային մարտավարություն։ Ու դե գիտեք, լավագույն ոդքասթները, գովազդները, վիդեոբլոգերը ու ինչ անցնի ձեր մտքով, բայց որակյալ։ Եթե ուզում ես ունենալ քո սեփական ոդքասթը, բլոգը, հաղորդումը YouTube-ում, բայց չունես թիմ, ստուդիա, տեսախցիկ, լույս, չգիտես մոնտաժ, բայց ունես թույն միտք ու ստեղծագործելու ցանկություն, արի Spin Ideas Agency, որտեղ մեր մարքետոլոգների, պրոդյուսերների եւ կրեատիվ թիմի հետ միասին քո հում գաղափարը կդարձնենք լիարժեք նախագիծ։ Այնուհետև քո հաղորդումը կնկարահանվի, կմոնտաժվի, կարվի post-production ու տեղ կմիանա մեր YouTube նինջաների թիմը, որը տիրապետում է YouTube-ում հաղորդումները առաջխաղացնելու բոլոր հնարքներին եւ ծեսին։ Իրաք չեն սիրում, որ իրաք նկարում են։ Այ այսպիսի ամբողջական շղթա սկսնակ եւ փորձառու յութուբերների համար, որտեղ քեզ պետք է միայն գալ, նկարվել
եւ պատրաստվել հաջորդին։ Դե ինչ, կհանդիպենք Spin Ideas Agency-ում, որտեղ հենց դու կարող ես դառնալ հաջորդ սիրված բլոգերը։ Հիմա փորձենք բարձրացնել։ Պատկերացնենք Նարեկը երկար տարիներ պաշտոնյայի զավակ էր, կամ դատավորի տղա էր, ասենք մի ամբողջ 20 տարի, եւ բոկ չկա, ինչ որ կասկածելի բան չկա, բայց Նարեկը $4 միլիոն ինչ որ դղյակ առնում կամ մեքենա առնում ու դուք որ ասում եք որ ստուգում ենք արդյոք բողոք կա ինչ որ իր վրա կամ դատավորի վրա կամ չգիտեմ ասենք կամ նախարարի փոխկապակցված հետ անձա չկան ինչ որ բողոքներ պրոստը մարդը անսպասելիորեն քան իր ազգականը պաշտոնյա էր մի քանի միլիոն դոլար է գցել հիմա իրան հարցնում եք ասում եք որտեղից ես քեզ փողը չէ միջև ես իրան չեն կարող հարցնել մի նյուանս կա այստեղ մի թեթև տրաֆիկինգ է ուրեմն всё պլստալու է նարեկը պլստալու է չէ մի բացառություն կա որը չի կապվում քրեորեն հետապնդելի արար կատարելու հետ եւ այդ բացառությունը վերաբերում է պաշտոնատար անձանց եւ նրանց փոխկապակցված անձանց բայց այդ դեպքում էլ դատախազությունը ինքնուրույն վարույթ նախաձեռնել չի կարող այսինքն չի կարող դատախազը սենյակում նստած թերթի մեդիան եւ տեսնի որ ինչ որ մեկը Նարեկը Բուգատիով է ման գալիս ասի վայ մի հատ ստուգեմ այս Բուգատին որտեղից պետք է շեմ լինի եւ այդ շեմը այս պայդրությամբ այն է որ օպերատիվ հետախուզական գործունեություն իրականացնող մարմինները զեկուցագիր պետք է ուղարկեն դատախազություն ըստ որի պաշտոնատար անձին կամ նրան փոխկապակցված անձին կարող է պատկանել ապօրինի ծագում ունեցող գույք։ Այսինքն օրենքը, որի հիման վրա դատախազությունը գործում է, վարույթի նախաձեռնման համար պարտադիր հիմքեր է նախատեսում։ Ըստ ճաշակի չի վարույթ։ Ճիշտ է, օրինակ ամենաթարմ кейսը Տարոն Մարկյանն է, չէ՞, ոնց որ հիմա դրանով միջնորդելու են, որ զրկեն բանից, այսինքն ինքը ոնց այդ ռադարի տակ հայտնվել։ Եկեք չխառնենք մի քիչ մեր իրավական համակարգը գուցե տարընկալումների տեղիք տա, բայց թմրանյութ չի վաճառել չէ, նախ Տարոն Մարկայանի վերաբերյալ արդեն վաղուց, եթե չեմ սխալվում, պետք է որ լինի հայց եւ սա հրապարակային ինֆորմացիա է։ Այնինչ դուք եք հիմա ասում, վերաբերում է ոչ թե ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման, այլ քրեական վարույթին։ Անկեղծ ասած չեմ հետևել, չգիտեմ թե ինչի համար է մեղադրվում, բայց տարբեր ռեժիմներ եւ տարբեր իրավական ընթացակարգեր գոյություն ունեն մեր երկրում եւ անձեռնողելիությունից անձին զրկելու հարց առաջանում է այն դեպքում, երբ որ տվյալ անձը ենթարկվում է քրեական հետապնդման։ Իսկ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարույթի շրջանակներում որևէ բան կապ չունի պաշտոնատար է, պաշտոնատար չէ, անձեռնողելի է եւ այլն, որովհետեւ գործընթացը ոչ թե քրեական է, այլ քաղաքացիա իրավական է։ Քաղաքացիական դատարանի դատական ակտի հիման վրա է տեղի ունենում սեփականության իրավունքի սահմանափակումը վերջն արդյունքում։ Okay, ասենք պաշտոնյայի հետ փոխկապակցված անձանարեկը, ասենք ինչ որ բողոք եղել է, ինչ որ գործ սկսվել է։ Եկել ենք հասել ենք այնտեղ, որ գործը կա, Նարեկի մոտ կա ավելորդ $5 միլիոն։ Երբեք ավելորդ չի։ Դե վերջ, ինչու է դա տևում 2 օրից ավել դրանից հետո։ Եթե այն մյուս հարցերը փակվել ենք, բարձել ենք, որ ինքը եղել է պաշտոնյա փոխկապակցված, փող ակուտակել, մի հատ էլ բողոք կա, մի հատ էլ հայց կա, ինչի դրանից հետո այդքան տևում։ Ինչից հետո հայցը դատարան տանելուց հետո, որովհետև գործերը միայն Նարեկի վերաբերյալ չեն եւ չգիտեմ, Գուրգենի, Սուրենի եւ այլ մարդկանց վերաբերյալ եւ դրանք շատ են։ Այսինքն մեկ գործ կամ երկու գործ չի, որ արագ այդ ձեր պատկերացրած արագությամբ այդ գործերը քննվեն կամ ուսումնասիրվեն եւ եթե չունենան շատ ծանրաբեռնվածություն վարույթ իրականացնող մարմինները, մեկ գործի ուսումնասիրությունը միջինում կարող է տևել 6-ից 8 ամիս, այդ ամենալավ այո տարբերակով եմ սցենարով եմ ասում, որովհետև մենք գործ ունենք ինֆորմացիայի հավաքագրման հետ եւ ինֆորմացիայի վերլուծության հետ։ Հիմա պատկերացրեք, եթե ձեր ամբողջ կյանքի վերաբերյալ ինֆորմացիան իմ ձեռքի տակ է եւ ես պետք է դա վերլուծեմ։ Նախ դրա հավաքելն է ժամանակատար, երկրորդ վերլուծելը։ Հետո երբ որ գործը գնում է դատարան, այդ դատարանում գործերի ձգձգման պատճառները տարբեր են։ Այն սկզբում շատ ավելի շատ էին հակված կողմերը, որպեսզի դատական նիստերը ձգձգվեն,
Եվ այստեղ էլ ունեինք դեպքեր իրավունքների չարաշահման, օրինակ նիստը հետաձգեք փաստաբանը չի եկել, փաստաբանա փոխվում, այ հիմա որ փաստաբանը փոխվեց ժամանակ տվեք նորից նյութերին ծանոթանանք, իսկ այդ նյութերը բազմահատոր են։ Հայցադիմումներ կային, որ 100 էջից ավելի, միայն հայցադիմումները 100 էջից ավելի են, որովհետև դրանց հիմքում ընկած է հաշվարկ։ Անձի վերաբերյալ ֆինանսական հաշվարկ եւ անգամ արեք դա մի քանիսով, որովհետեւ նաեւ ընտանիքի անդամներն են դրա տակ մտնում եւ նաեւ փոխկապակցված անձինք, որովհետեւ պետության քաղաքականությունը գնացել է այն ուղղությամբ, որ դու ուղղակի չես կարող ասել, այ ամենայն հավանականությամբ սա ապօրինի է եւ բեր հիմնավորի, որ ապօրինի չէ։ Գնացել է այն ուղղությամբ, որ ավելի հավանական է եւ նույնիսկ ողջամիտ կասկածից վեր է, որ սա ապօրինի է ըստ մեր հաշվարկի։ Եվ եթե դու չես կարողանում պատճառաբանել, որ դրա ծագումը ողջամտորեն կապված է օրինական եկամտի գոյության հետ, նոր կարող ես кейսը դատարանում պարտվել։ Այսինքն մենք բավականին բարձր ապացուցման շեմ ենք դրել։ Այդ հասկանալի է։ Հիմա մի հատ էլ ուրիշ փիլիսոփայական հարց կա, այդքան գուցե իրավական ոլորտից չի, բայց այդ ուղղակի իմ ներքին ռեֆլեքսիան է, էլի, որ շատ հաճախ երբ մենք գնում ենք ինչ-որ մի բան վերադարձնելու, կարող է վերադարձնենք, ասենք X գումար, բայց այդ մարդու փոխկապակցված անձինք մի 10 անգամ ավելին արտահոսեն կապիտալը Հայաստանից դուրս։ Ոստեղ տենց դիլեմա է, էլի, օքեյ, որ դեպքում ոնց բալանսավորել, որ տենց հուշ չանել, որ օքեյ 1 միլիոն բերես, բայց մի 20 միլիոնը մարդը տանի Իսպանիա, օրինակ, դրա համար դա ավելի տենց փիլիսոփայական հարց է, հիմա այդտեղ չեմ ուզում գնանք։ Հիմա չնայած կարող գնանք։ Բայց նաև սահմանադրության մասին եմ ուզում հարցնել, հիմա քննարկվում է փոփոխությունը, դուք էլ եք կարծեմ ձեզ են շատ հարցեր տվել, հիմա ինչ փուլում ենք եւ որն է հիմնական շարժիչ ուժը, հա, եթե մենք ասում ենք դա մեր համար ենք անում, հա, առանց ուրիշ ազդեցության տակ, ինչ ենք մենք ուզում փոխել, ինչն է մեզ հիմա խանգարում, հա, կոնսերվատիստական տեսանկյունից նայեք, պետք է մի բան խանգարի, որ փոխես, որ ավելի լավ լինի, ինչ ենք այնտեղ փորձում փոխել, որ ավելի լավ լինի։ Սահմանադրության փոփոխությունների կամ նոր սահմանադրության հետ կապված խոսակցությունները, չգիտեմ կհիշեք թե չէ, բայց սկսվեցին հեղափոխությունից կարելի ասել անմիջապես հետո։ Եվ 2019-ից այն ժամանակ ես արտադրության նախարարի տեղակալ էի, ես հիշում եմ, որ մենք քննարկում էինք, իհարկե այդ ոլորտը ես չէի ղեկավարում, բայց լինելով նախարարության կազմում, տեսնում էի, որ աշխատանքները այդ ուղղությամբ իրականացվում էին եւ համապատասխան հանձնաժողով էր նույնիսկ ստեղծվել, որը մշակեց հայեցակարգ։ Սիրած բառն է հայեցակարգ։ Այո։ Եվ այնպես ստացվեց, որ տարիների ընթացքում մենք մնացինք հայեցակարգի մշակման փուլում, որովհետև ձեր ասած պատերազմ, կովիդ եւ այլն ամեն ինչ եղավ, ինչ հնարավոր էր։ Ու այդ հայեցակարգի մշակման աշխատանքները շարունակվեցին, այդ ընթացքում փոխվեցին նախարարներ, փոխվեցին այդ հայեցակարգը մշակող մարդիկ եւ հետո եկա ես։ Եվ իմ դիրքորոշումն այն է, որ մենք այլևս չպետք է հայեցակարգ մշակենք, իհարկե ունենք պատրաստի ինչ-որ նյութեր, եւ հայեցակարգ մշակելու փոխարեն մենք պետք է ուղղակի տեքստ գրենք միանգամից, այսինքն պետք է նստենք, գրենք նոր սահմանադրություն։ Եվ սահմանադրությունը պետք է լինի ժողովրդի կողմից ընդունված, որովհետև մենք գիտենք, որ հանրաքվեով է սահմանադրությանը այո կամ ոչ ասվում, եւ կար այն կանխավարկածը, որ ժամանակին, երբ որ սահմանադրությունը փոփոխություններով ընդունվեց, ընտրական գործընթացների հետ կապված խնդիրներ կային եւ դա ժողովրդի կամքը չէր եւ այլն, այսինքն խնդիրը քաղաքական տեսանկյունից ավելի շատ լեգիտիմ սահմանադրություն ունենալն է եւ ժողովրդի հետ կապը ամրապնդելն ու ապահովելը, այսինքն ժողովրդը ինքը պետք է հասկանա, որ ինքն է այդ սահմանադրության հեղինակը եւ այլն։ Ինչ վերաբերում է իրավական տեսանկյունին, ապա մեր սահմանադրությունը ավելի շատ կարիք ունի երևի մարդու իրավունքների շեշտադրման, այդ թվում սոցիալական իրավունքների մասն է խոսքը, եւ կարիք ունի իշխանության
թևերի միջև այդ զսպումների եւ հակակշիռների մեխանիզմների խորացման։ Եկան ինչ սոցիալական իրավունքներ ինչն է հիմա կաղում չի կաղում, տարբեր գլուխների մեջ են գրված, մենք հերթականություն փոխելու խնդիր ունենք, ավելի դե մարդկանց համար գուցե դա տեսանելի չի ինչ որ առումով, բայց կարծում եմ որ շեշտադրումները որոշակի առումով պետք է փոխվեն, բայց ավելի կարևոր է իշխանության թևերի միջև զսպումներն ու հավասարակշռումները եւ նաեւ ինքնավար եւ հնարավոր անկախ մարմինների կարգավիճակների ճշգրտման հետ կապված հարցերը։ Ինքնավարները հիմա անկախ հիմա տեսեք անկախ մարմին արտահայտությունը սահմանադրությունը չի պարունակում։ Բայց մենք փաստացի կազմակերպային իրավական տեսանկյունից ունենք անկախ մարմիններ, որոնք ոչ մեկի կազմում չեն մտնում։ Դրանք օրինակ ձեր կողմից նշված հակակոռուպցիոն կոմիտեն, քննչական կոմիտեն, դատախազություններն ինքը անկախ մարմիններ։ Ինքնավարների մեջ ինքն նախ առանձին կարգավիճակ ունի, սահմանադրությամբ նախատեսված, ոնց որ առանձին կարգավիճակ ունի, օրինակ դատախազությունը, առանձին կարգավիճակ ունի, մի գլուխ ունենք դատախազություն եւ քննչական մարմինները օրինակ։ Եվ մեր երկրում կան ինքնավար մարմիններ, որոնք ստեղծվում են ազգային ժողովի կողմից։ Դրանք օրինակ մրցակցության պաշտպանության հանձնաժողովը, արդեն ՄՊՀ, տնտեսական մրցակցության, հիմա դարձան ՄՊՀ։ Եվ օրինակ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, դրանք ինքնավար մարմիններ են, որոնք գործում են կոլեգիալության հիման վրա, անդամներ ունեն, անդամներին ընտրում է ազգային ժողովը, որոշ դեպքերում մրցութային խորհրդով են անցնում, իրենք որպես ֆիլտր հետո են փոխանցվում ազգային ժողովի հաստատման, այսպես ասեմ։ Եվ այս մարմինների դերի կարգավիճակի եւ այլ հարցերի հետ կապված ճշգրտումներ անելու կարիք կա եւ նաեւ ազգային ժողովի լիազորությունների հետ կապված դրանք ընդհարցակելու մասով խնդիր ունենք որոշ դեպքերում լուծելու, իհարկե սրանք բաներ են, որ դեռ պետք է քննարկվեն, նախագահի լիազորությունների հետ կապված, վարչապետի լիազորությունների հետ կապված, այսինքն իշխանությունների բաժանման, նորից եմ կրկնում, զսպման, հավասարակշռման մեխանիզմների կատարելագործման խնդիր ունենք եւ նաեւ մի միտք հնչեցնեմ, չեմ խոսել այս մասին, նաեւ դատական իշխանության կազմակերպման կամ կազմավորման հետ կապված խնդիր ունենք լուծելու, բարձրագույն դատական խորհրդի գործառույթների հետ կապված խնդիր ունենք լուծելու եւ նաեւ երևի խնդիր ունենք դատական իշխանությունը ավելի ժողովրդին մոտեցնելու ինչ որ կետում, որովհետև սա մի հարց է, որ շատ է քննարկվել, իհարկե պետք է միջև մի քիչ մեր երկրում դա բարդ կլինի պատկերացնելը, պայմանավորված սոցիալական կապերի առատությամբ, որովհետև մենք բոլորիս ճանաչում ենք ըստ էության, խոսքը դրա մասին չէ, հիմա չեմ ուզենա ինչ-որ փակագծեր բացել, որովհետև որոշում դեռ չկա այս մասերով կայացված եւ չեմ ուզի խոսել դրա մասին, բայց ընդհանուր գծերով սա է միտքը սահմանադրությամբ անկախության հռչակագրի հղումը։ Տեսեք, անկախության հռչակագրի հետ կապված մենք ներբետական մակարդակում առնվազն այդ հարցը լուծել ենք եւ կարծել ենք, որ նաև միջազգային մակարդակում պետք է որ խոչընդոտ չլինի անկախության պայմանագրի կնքման, որովհետև Սահմանադրական դատարանը իր համապատասխան որոշմամբ մեկնաբանել է այդ անկախության հռչակագրի հետ կապված ճակերտավոր խնդրահարույց հարցը, գուցե եւ չեն ընդունում այդ մեկնաբանությունը ժամանակագրությունը հետեւյալն էր, հա միջև 19-ը ես էլ եմ հիշում, որ կարտնց համարը արդեն լոգոները սարքած էին, որ պետք է գնային ընտրության, հետո կոവിഡ് եղավ, բայց դրանից հետո sense մի հատ հետաքրքիր հարցազրույց եղավ հանրային ռադիոյի եթերում, որտեղ վարչապետը ասեց, դե փաստորեն սա այն կարմիր տրյապկան է, որը մենք ցելի առաջ անդադ թափահարում ենք ու ինչի ենք զարմանում, որ ցուլը այդ ուղղությամբ վազում է։ Հետո ոնց որ նարատիվը մի քիչ փոխվեց, մենք կարծես թե այն լյուդիվ չորնեմի բանով այդ հարցազրույցը չի եղել ու մենք ասում ենք դե մենք միշտ էինք ուզում այս սահմանադրությունը բանանել, նրանք էլ դե կողքից մտան թեմայի մեջ ու հիմա մի քիչ այդ պատճառահետևանքային կապը խառնվել է մարդկանց համար։ Գուցե եւ խառնվել է, բայց չի վերացել, այսինքն այն որ փաստ է, որի սկզբանե փոփոխության միտում կար, դա փաստ է, անհերքելի եւ անջնջելի։ Կապել նոր սահմանադրության գոյությունը կամ նախագծի գոյությունը օտարերկրյա, այսպես ասած, ճակերտավոր ճնշումների հետ, իմ կարծիքով այդքան էլ ճիշտ չէ, որովհետեւ վերջին հաշվով որոշողը մենք ենք եւ մեր ժողովուրդն է։
Եվ ես միշտ շեշտադրում եմ այն հանգամանքը, որ ինչ էլ հրամցնի ժողովրդին կառավարությունը, միևնույնն է ընտրողը ժողովուրդն է լինելու։ Այսինքն, եթե կլինեն իրապես անհաղթահարելի կարմիր գծեր, որոնք կասկածի տակ կդնեն խաղաղությունը, ժողովուրդը ինքը պետք է որոշի։ Կառավարությունն էլ պետք է լինի այնքան ազնիվ եւ կարծում եմ, որ որ շատ բաց ժողովրդի հետ խոսի։ Եվ երբ որ գա դրա ժամանակը, եւ եթե կլինի նման խնդիր իրականում, մենք ամեն ինչ պետք է անենք, որ այդպես չլինի, կարծում եմ ուղղակի պետք է բաց խոսել ժողովրդի հետ եւ հնարավորություն տալ ժողովրդին ընտրել, այսինքն անել այն, ինչ արվել է վերջին ժամանակահատվածում։ Խոսքը գնում է հաջորդ ընտրությունների ժամանակ հնարավոր նաև համանդրական փոփոխություններ։ Ես չեմ կարծում, նախ չեմ ուզում կապել ընտրական գործընթացի հետ։ Տեխնիկապես սովորաբար Տեխնիկապես տեքստը գրելու տեսանկյունից կարծում եմ, որ ամիսներ կտևի միանշանակ, եթե ոչ 1 տարի, այսինքն 10 ամիս եւ այլն, եւ ես մի քանի անգամ հարցազրույցներում ուղղակի որպեսի տեղորոշեմ ժամանակագրորեն թե երբ կլինի պատրաստ, ասել եմ մենք ուզում ենք այնպես անել, որ տեքստը պատրաստ լինի ընտրություններից առաջ, այսինքն ինքը ժամանակագրորեն հաջորդ տարվա մարտն է, լինում, բայց չեմ կարծում, որ կգնանք այն ճանապարհով, դեռ իհարկե որոշում չկա, բայց մի հատ ընտրություն, հետո հանրակրվե եւ այլն, այսինքն դա էլ որոշման դեռ տեղ ունեցող հարց է, ինչպես պետք է արվի, որպես քաղաքականություն մշակող եւ որպես նախարարություն, որը ստանձնել է առաջնորդության դերը սահմանադրության մշակման հարցում, ես կարող եմ ասել այդ մեկ եւ միակ բանը այս պայդրությամբ, որ տեքստի վրա մենք պետք է աշխատենք եւ ես կարծում եմ, որ տեքստը պատրաստ կլինի 10 ամսում երևի։ Այսպես ասեմ։ Ընդ որ համանդրական դատարանում հատուկ կարծիք հայլնում է, հիմա ես ուզում եմ իմ հատուկ կարծիքը ասեմ, այդ փաստարկը այդքան չեմ ընդունում, որ գուցե լավն է համանդրությունը, բայց լավ կլինի մի հատ ժողովուրդը ինքը ընդունի, որովհետև օրինակ Ամերիկայի համանդրությունը ճիշտ է ինքը լավն է, այն ժամանակվա համար տենց շատ բալանսավորված էր, բայց հետադարձ որ նայում ես, այսինքն Ամերիկան հիմա ապրում է մի համանդրությամբ, որ ընդունել են հարուստ ստրկատերեր, մի ժամանակ, երբ կանայք չունեն իրավունքներ ընդունելու մասնակցելու համանդրության ընդունման, ու տենց օքեյ է, էլի տենց հետո մի քանի փոփոխություններ արեցին, բաներ արեցին, դրա համար այդ շատ բան իրականում թե ոչ մի անգամ չփոխենք, բան չէր փոխվի մեր կյանքում։ Ինչն է հարցը, ես շատ եմ մտածել մեր ժողովրդի առանձնահատկությունների վերաբերյալ, իրականում շատ առանձնահատուկ ենք։ Ну երևի բոլոր ժողովուրդներն են այդպիսի, բայց մեր իրան առանձնահատուկ է։ է։ Դե հիմա մեր երկրում երևի մարդիկ շատ ավելի հետաքրքրված են բաներով, որոնցով որ այլ երկրներում քաղաքացիները հետաքրքրված չեն, մարդիկ երբեմն ուղղակի ապրում են։ Մեր ժողովուրդը չի սիրում ուղղակի ապրել։ Շատ փոքր մասն է, որ ուղղակի ապրում է եւ ունի այն գիտակցումը, որ ծնվել է X երկրում եւ իրավագիտակցությունը ունի, որ բավականին զարգացած է եւ ուղղակի ապրում է, չգիտեմ, ապրում է նաև չվնասելու սկզբունքով, ապրում է հարկեր վճարելով, բարեխիղճ է եւ այլն։ Մեծ հատվածը շատ ավելի պահանջատեր է, բայց երբեմն չես հասկանում, թե ինչ է պահանջվում։ Օրինակ շատ հաճախ ակնկալիքի ձևավորման տեսանկյունից էլ ճիշտ չենք կողմնորոշվում, թե մենք ինչ ենք ուզում։ Ու մենք անընդհատ այդ մանիպուլյացիաների, ալիքների վրայով, sense քայլելով փորձում ենք ինչ-որ մի բան տեղ հասցնել, եւ ես չեմ մեղադրում իրականում ժողովրդին, նաեւ խնդիրը այն մարդկանց մեջ է, ովքեր որտեղ են փորձում հասցնել այդ ամեն ինչը, եւ ես սկզբում խոսեցի, որ նրանից որ գուցե կոմունիկացիան մեր ուժեղ կողմը չէ, բայց դա այդպես է։ Ես կուզեի ավելի գլոբալ sense հարց տալ արդարության ընկալման վերաբերյալ, որովհետև իմ կարծիքով միանշանակ 18 թվի իշխանապողությունը հենց դրա պատճառով տեղ ունեցավ, որովհետև արդարության ընկալումը չկար մարդկանց մոտ, հետո տենց մի կարճ ժամանակ ոնց որ թե ինչ որ արթնացավ, բայց նախ ձեր կարծիքը իհարկե կարակի մեջ համաձայնում եք, այսօր այդ արդարության ընկալումը մարդկանց մոտ կա թե չէ, եւ ոնց կարա այն ընկալվի, որովհետև անդադ լսում ենք ինչ որ մի կողմից մի նարատիվ, որ նախկինները sense էս են արեն են արևատներ, մյուս կողմից
Սենց մեկը մյուսի վրա հետ կհնչեղ բացահայտումներ է անում, մեկը անիվը ոչ մի հետևանք չի ունենում, մյուսը մանր ավելի, չգիտեմ, էջմիածնի քաղաքապետը իր կեսրարի հետ է պայմանագիր կնքում, Վեդին իր քերու հետ է կնքում, Դիլիջանին է ինչ որ հողեր է էժանով բանում վաճառում, հետո մեկ է 300,000 դրամ տուգանվել է, վայ քորացանք։ Ու այդ ամեն ինչի ֆոնի վրա կարծես թե վերադառնում ենք այն կետին, որ արդարության ընկալում չկա, որովհետև այս դեպքերը չեն ունենում որևիցե հետևանք, բացի ինչ որ դատապարտումից կամ ինչ որ չընդունվող երբեմն շատ sense լեղոզած բացատրությունից, որ այս բանկը որոշեց իմ 60-անց հայրիկին այսքան միլիարդ դրամի վարկ տալ, որ ես դեղց աճացնեմ։ Ու չի լինում տենց, հիմա ցանկացած այս պետք է ապացուցել էլի, մարդը գիտի, որ 60-անց մարդը նույնիսկ եթե մի հատ հեռախոսի վարկ փորձի ստանալ բանկում բավականին պրոբլեմատիկ է։ Ու հիմա խոսենք սրա մասին, չխոսենք, էլի այդ անարդարության ընկալումը կա, եւ այն ժամանակ էլ այդ ամենը բացատրվում էր, բայց մարդիկ հետո դուրս էին գալիս ու տեսնում էին այդ անարդարությունը։ Իմ մոտ տպարությամբ մենք լրիվ նույն տեղն ենք վերադարձել եւ ինչ անում, արդյոք համաձայն եք թե չէ եւ այս кейսերը ինչ որ միանշանակ համաձայն չեմ, որ նույն տեղն ենք վերադարձել։ Գուցե եւ եթե լավ չաշխատենք, ինչ որ պահի կարող է նմանվող տեղում հայտնվենք, բայց այն որ նույն տեղը վերադառնալու շանսերը այս պահի դրությամբ շատ քիչ են, դա ես միանշանակ կհավաստեմ։ Ես ուրիշ տեղ կփնտրեի ու խնդիրը իրականում երևույթները, որոնք օրինակ կոռուպցիոն են, միշտ եղել են, միշտ գոյություն են ունեցել եւ կարծում եմ, որ միշտ էլ կլինեն։ Բայց այստեղ խնդիր կա դրա բովանդակության եւ ծավալների։ Այս առումով ինչ էլ հիմա կա, եթե անգամ շահարկվում է, ընդ որում դաշտը շատ է մանիպուլացվում, եկեք դա էլ արձանագրենք, որևէ կերպ համեմատության եզրեր չի կարող ունենալ անցյալի հետ։ Եվ ես սա չեմ ասում նրա համար, որ հիմա ես, չգիտեմ, այս պաշտոնում եմ եւ այլն, չէ, որովհետեւ ես մարդ եմ, ով ինքն է հենց տեսել այն ամենը, ինչի մասին մարդիկ երբեմն խոսում են առանց իմանալու։ Ես տեսել եմ իմ սեղանի վրա դրված այնպիսի թվերի մասին ինֆորմացիաներ, որոնք ես հումանիտար կրթություն ունենալով դժվարացել եմ արտաբերել։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Եվ համեմատության եզրեր տանելը հիմնավորված կերպով եմ ասում, որ ճիշտ չէ։ Ճիշտ չէ մեկ այլ կետում եւս, որովհետեւ այս կառավարության օրոք մենք ունենք մարդիկ բարձրաստիճան պաշտոնատար անձինք, որոնք որ ձերբակալվել են, կալանավորվել են, այսինքն եղել են քրեական գործեր նախարարների, փոխնախարարների հետ կապված, որը որ բացառիկ երևույթ կարող է լինել նախկին կառավարության օրոք, այսինքն այդ մասով էլ է գոնե թե համակարգը աշխատում, նույն ապօրին ցակում ունեցող գույքի բռնագանձման վարույթների հետ կապված էլ ժամանակին ասել են, որ որևէ տարբերություն չկա, ներկա է, նախկին է, չգիտեմ, process է, իրավական պետք է արվի։ Ձեր կողմից նշված կոնկրետ դեպքերի հետ կապված ուղղակի մեկնաբանություն չեմ ուզենա հիմա տալ, դուք նշեցիք, չգիտեմ, անիվը եւ այլն։ Ես գիտեմ, որ դուք կորեկտ չի լինի որ տակ, բայց ես ֆոնն եմ տալիս, որը ես բացատրում եմ հասկանալի է, որ բոլորս ֆոնը եւ երևի գիտեք այն ակնկալիքը, որը ձևավորվել էր հեղափոխությունից հետո, այնպիսին էր, որ այլևս ամեն ինչ պետք է լավ լինի։ Բայց այդպես չի լինում, այդ լավ լինելու համար մենք բոլորս պետք է աշխատենք։ Ընդ որում բոլորի ակնկալիքը չէր, որ նույնն էր։ Օրինակ մարդիկ կային, չգիտեմ, կարող ակնկալեին, որ իրենց սոցիալական վիճակը հեղափոխությունից հետո կտրուկ լավանալու է, բայց հետո որ տեսան չի լավանում, ասացին, ինչի չի լավանում մեր սոցիալական վիճակը։ Այսինքն այդպիսի ակնկալիքներ ենք ունեցել։ Ինչ վերաբերում է գլոբալ հարցին, արդարության ընկալման, այդ արդարադատության հետ կապված, եթե դա կապում ենք դատարանների հետ, իսկ վերջին կետում, վերջին հաշվով դա դատարանի հետ է միշտ էլ կապվում, մի խոսք կա այդպիսի, որ ավելի շուտ պատմություն է, որ դատական իստեի դահլիճից դուրս է գալիս այն մարդը, որի օգտին կայացվել է դատական ակտը, ասում է, ինչ խելացի պատրաստված կիրթ դատավոր էր, եւ դուրս է գալիս պարտվող կողմը, ասում է, ինչ դատավոր էր, կամ հիմար էր, կամ կոռումպացված։ Այսինքն այդ ընկալումները միշտ տարբեր են լինելու, եթե կան երկու կողմեր։
Մեր տեսանկյունից ես դա չեմ բացարձականացնում, որովհետև մենք ունենք օբյեկտիվ ելակետեր, որոնց պետք է համապատասխանի արդարադատությունը։ Օրինակ, արդարադատությունը պետք է լինի մատչելի, հասանելի, արագ եւ արդյունավետ։ Հիմա մեր երկրում ամենամեծ խնդիրը արագությունն է, որը մենք փորձում ենք որպես խնդիր լուծելի դարձնել։ Ու այս ուղղությամբ բազմաթիվ քայլեր ենք ձեռնարկում, որ օրենսդրական փոփոխություններով, դատարանների բեռնաթափման ճանապարհով փորձենք քաղաքացիների համար առնվազն ապահովել արագ արդարադատություն։ Եվ ձեր ասած խնդիրը հիմնականում հիասթափությունների հետ կապված վերաբերում էր նրան, որ մարդիկ սպասում էին, որ ինչ որ շրջանակի անձինք պետք է պատասխանատվության ենթարկվեն, եւ դա կամ ուշացավ կամ այդպես չեղավ, որովհետեւ Եվ ենթարկողները չպետք է նմանվեն այդ շրջանակին։ Միանշանակ, բայց պետք չի որևէ բան բացարձականացնել։ Էլի եմ կրկնում, ենթարկողները նմանվեն շատ լայնը այդ պնդումը, եթե դա պնդում համարենք, ով է նմանվում։ Երևույթներ միշտ էլ կա, որտեղ մարդիկ մեր հասարակության մեջ ապրող մեծացած մարդիկ են։ Մեկը իրավագիտակցության A մակարդակով, մեկը B մակարդակով։ Մենք չենք կարող բացառել որևէ երևույթ, բայց կարող ենք փորձել ապահովել ներգործության համաչափ արդյունավետ միջոցներ, ինչը փորձում ենք անել։ Հա, որոշ դեպքերում չենք հաջողում, այո, որոշ դեպքերում դա ուշանում է, բայց դա էլ է նորմալ, որովհետև process է եւ նույնիսկ մի բան էլ կասեմ, ժողովրդավարությունը որպես ֆենոմեն միշտ ունի իր դրական հետևանքը եւ նաեւ ունի բացասական հետևանքները։ Երբ որ դու ընտրում ես ժողովրդավարությունը եւ ասում ես, որ դու, օքեյ, իրավական պետություն ես եւ քեզ մոտ գործում է այդ իշխանությունների տարանջատման սկզբունքը, դու որպես կառավարություն չունես, չէ՞, իշխանություն դատական մարմինների նկատմամբ, այսինքն չես կարող ասել այս գործը պետք է այս հանգուցալուծումը ունենա, իսկ սա այն հանգուցալուծումը ունենա եւ մի հետաքրքիր ֆենոմեն եմ նկատել, որ մարդիկ եւ կառավարությանը մեղադրում են դրա համար եւ հակառակի համար։ Այսինքն, եթե կառավարության եւ նաեւ ժողովրդի համար նպաստավոր որոշումներ կայացվեին, ինչի արդյունք դա կլիներ կամ կարող էր լինել։ Օրինակ, հնարավոր որևէ ներգործության, բայց այդ ներգործությունը չկա, արդյունքում չկա, շրջափակենք դատարանները, ԲԴԽ-ի նախագահը ստանում է SMS եւ դուրս է գալիս գործից, միթե դա ներգործություն չի։ Դատական կառավար եկեք բանով նայենք։ Չէ, այդ հարցերը պարզաբանել։ Ինչու ուզում եք նոր համանդրությամբ ավելի տարանջատել։ Այդ հարցին անդրադարձել է, ես չեմ անդրադառնա իրականում իր մեկնաբանությունը հետեւյալի մասին էր եւ շատ խոսել է ինքը նաեւ հրապարակային ելույթներում, որ մեզ ուղված, քաղաքական թիմին կամ կառավարությունը ուղված պահանջները հիմնականում կապված են արդարադատության հետ։ Իսկ այդ արդարադատությունը մենք չի որ իրականացնում ենք։ Այսինքն դրա պատասխանատուն փաստացի, չէ՞, ամենօրյա հիմքով դատական իշխանությունն է, բայց դրա հետ կապված բոլոր հարցերը ուղղվում են քաղաքական իշխանությանը։ Ոստեղ դիսոնանս կա, կապը կտրվում է, որովհետև մենք ունիկալ չենք այդ առումով, ունիկալ չենք, դրա համար քաղաքականություն մշակողի խնդիրը պետք է լինի այն, որ ապահովի են պայմանները, որպեսզի դատական համակարգը նորմալ գործի։ Հիմա մենք այս տարիների ընթացքում, որոնք ժողովրդի համար երկար են, բայց իրականում կառավարության համար այդքան էլ երկար չեն, որովհետև process-ը իրավական է, փորձում ենք ամեն ինչ անենք, որ աշխատի համակարգը։ Բայց համակարգը բաղկացած է մարդկանցից, մեր մարդկանցից, այսինքն մեր նման մարդկանցից, որոնք ուրիշ ֆենոմեն էլ ունենք, որ ռեկորդային ցածր են ընդհանրապես բոլորի վարկանիշները եւ իշխանության եւ ընդդիմության։ Սենց բան երևի չի եղել երբեք, մենք իշխաներ որ նախագահի դարաշրջան տենց հետ գնանք, եթե ինչ-որ հավատալու հարցումներ կան, տենց 10-15% երևի երբեք չի եղել եւ ընդդիմության կողմից էլ այսքան ռեկորդային տենց նույնիսկ 10-ից ցածր բան չի եղել, այսինքն ինչի մասն է այդ խոսում, որ այն 80% կամ լավ 70%, ես սրան կգումարեի նաեւ այդ անարդարության զգացումը,
որովհետև եթե մի տեղից արդարություն տեսնես, ի՞նչն է պատճառը, չասել Իսկ ցավը ինչն է տանեմ։ պատճառը, որ մեր երկրում շատ ու շուշ է ստեղծվում կամ քիչ է ստեղծվում ինչ որ շարժում, որը որ կբերի նոր գաղափար, նոր առաջարկ, նոր Չէ, որ ապատյան կա, ուժ եւ բացարձակ այլն։ չեմ վիճում, բայց նաև այդ ուզում եմ սրանով հիմնավորել այդ անարդարության զգացմունքը, որ կա, ինքը նաև այդ թվերով էլ է արտացոլվում։ Գուցեև ես պատճառական կապ իրականում այդտեղ չեմ փնտրել, որ գտնեմ, բայց գուցեև դրանով պայմանավորված։ Բայց ես մի շատ կարևոր հանգամանք եմ ուզում շեշտադրել, երևի ակնկալիքի ձևավորման մեջ է խնդիրը։ Այսինքն այն ակնկալիքը, որ ձևավորվեց հեղափոխության տարիներին, իրավական իրականությանը գուցեև չէր համապատասխանում։ Ամեն ինչ չի, որ կարող ես իրականացնել անգամ ամենամեծ ցանկության դեպքում, ընդ որում բարի ցանկության դեպքում։ Հասարակ բան, գործը քննվում է երկար տարիներ, պայմանավորված այն հանգամանքով, որ դեպքը հանցագործության ենթադրյալ շատ ավելի վաղ ժամանակահատվածում է տեղի ունեցել, մեկ էլ վաղամության ժամկետները ավարտվում են պատասխանատվության ենթարկվելու։ Իրավական տեսանկյունից մենք իրավագետներս գիտենք, որ վաղամության ժամկետն ավարտվելու հիմքով հետապնդումը դադարեցնելը դա ոչ արդարացնող հիմքով քրեական հետապնդումը դադարեցնելն է, այսինքն այնպես չի, որ անձը անմեղ է ճանաչվում։ Բայց ժողովրդի տեսանկյունից, երբ որ դա ասվում է, օրինակ վաղամության ժամկետն անցնելու հիմքով քրեական հետապնդումը դադարեցվեց, ասում են դե բռնեցին, բաց թողեցին։ Ու էլի պատասխանատվության չենթարկվեց մարդը։ Ու սենց հազար դեպք կարող եմ ասել, էլի, որ չգիտեմ, իրականությունը փոքրինչ այլ է, իրավական ճանապարհով, եթե չես ուզում շեղվես սկզբունքներից, որոնք որ որդեգրել ես որպես ժողովրդավար եւ իրավական պետություն, ամեն ինչ շատ դժվար է անել, սպիտակ ձեռնոցներով դժվար է փորփրել շատ անցյալը, կարող ենք ապագայի հետ կապված փորձել փոխել լիքը բան, իրականում ես հավատում եմ ու այնպես չի, որ շատ ռոմանտիկ եմ, որ հավատում եմ, բայց դրա համար անհատներ չեն, որ միայն պետք են, խմբեր են պետք, շատերն են պետք ու պետք է ի վերջո ինստիտուտներ աշխատեն։ Մենք փորձում ենք այնպես անենք, որ գոնե մեր երեխաների մեծահասակ տարիքում այդ ինստիտուտները լինեն։ Այդ ժամկետի վաղեմությունն էլ ինքը իրանով էլի առանձին թեմա էր, այտենց նաև փիլիսոփայական, որովհետև ինձ որպես ոչ իրավաբանի այդքան էլ միշտ չի որ հասկանալի է, օքեյ, եթե Նարեկը հանցագործություն ա կատարել մի 10 տարի առաջ, հա, ասենք բուգածին բան չի եղել։ Հա, ինչ որ մի վատ բան արել ինձ, էլի, չգիտեմ, մեքենա սպայթացրել ա կամ ինչ որ գնացել ա մի քանի հոգու սպանել ա կամ բան, ու տենց մեկ էլ հիմա բացահայտվի 10 տարի անց սպանելը իդեպ չի մտնում, չէ՞ դրա տակ։ Մարդասպանությունը նու չգիտեմ, ինչ որ մի քանի Բայց հեսա կասեմ։ Չէ, բայց չի կարելի անել։ ինչ որ ժամանակաշրջան ուշա արդեն ուշա ժամկետը անցել է 2021 թվականին, երբ նոր օրենսգիրքը մտավ ուժի մեջ, քրեական մի կարգավորում նախատեսվեց, ըստ որի վաղամության ժամկետների հոսքը այլևս ընդհատվում է, երբ քրեական հետապնդում է հարուցվում։ Այսինքն 2021-ից հետո մենք այդ փոխեցինք, դա էլ ենք արել, որպեսզի հետո չկանգնենք այդ խնդրի առաջ, որ մեկ էլ հոп այդ իրավունքի չարաշահման դեպքերով պայմանավորված, որ այնքան են գործերը ձգում, տարբեր տեսակի միջնորդություններով եւ այլն, որ վաղամության ժամկետներն ավարտվում էին։ 21-ից հետո կատարված արարքների պարագայում, երբ քրեական հետապնդում հարուցվի, այլևս վաղամության ժամկետներ չեն հոսի։ Բայց վերադառնալով ձեր հարցին, առհասարակ աշխարհում գոյություն ունեցող երևույթ է վաղամության ժամկետը ընդունված է համարել տեսության մեջ, որ տարիների ընթացքում անձը կորցնում է իր հանրային վտանգավորությունը եւ պետության կողմից ռեսուրս ծախսելու տեսանկյունից ոչ նպատակահարմար է ջանք գործադրել, բայց կան որոշակի խումբ արարքներ Դուք սպանություն նշեցիք, բայց սպանության մասին չի խոսք։ Օրինակ մարդկայնության ու խաղաղության դեմ ուղղված հանցագործությունների մասին է խոսքը, օրինակ գենոցիդ, էկոցիդ եւ այլն, եւ նաեւ վերջում նոր քրեական օրենսգրքում խոշտանգումը ավելացվեց, այդ դեպքերում առհասարակ վաղամության ժամկետներ չեն գործում։ Այսինքն երբ էլ հայտնաբերվի հիմա այս պահին 90-ական թվականներին ինչ որ կատարված արարքի վերաբերյալ տեղեկություններ ունենան, վաղամության ժամկետները չեն տարածվելու այդ դեպքերի վրա։ Մենք հաճախ մի հատ sense կտոր էինք մեր հաղորդումներում մեջ բերում, որ Հայաստանում կառուցվում է նոր բանդ,
մենք իմանանք ինչ փուլում է Նոր բանտ է։ Նոր բանտը եւ Իդեպ որ հիմա դուք էլ արտասանեք կթարմացնեք որպես Նաև հին բանտը ինչ վիճակում է, որովհետև գիտեմ որ Նուբարաշանում գեր բնակեցումը եւ արդյոք նոր բանտը չլուծում է։ Այս պայմանությամբ ծանրաբեռնված են մեր բոլոր քրեակատարական հիմնարկները, բանտերը եւ մենք փորձում ենք լուծել այդ խնդիրը ոչ միայն նոր բանտի կառուցմամբ, ձեր ասած, այլ ընտրանքային եղանակներով եւս, օրինակ այլ փոքրիկ ավելի շատ կառույցներ ունենալու ճանապարհով ենք փորձում առաջ շարժվենք, որպեսզի օր առաջ փակենք դատապարտյալների հիվանդանոցը եւ Նուբարաշեն քրեակատարական հիմնարկ։ Վերջերս էլ այցելեցին Նուբարաշեն քրեակատարական հիմնարկ, եթե սպասենք նոր քրեակատարական հիմնարկի կառուցմանը, կարծում եմ, որ ուշանանք ավելի լավ է այլ ընտրանքային ճանապարհներ փորձենք ունենալ, իսկ դրանք արդեն ուրվագծվում են։ Մենք կփորձենք 1-1.5 վատագույն դեպքում 2 տարվա ընթացքում գոնե Նուբարաշենի կոնտինգենտին տեղափոխել այլ վայր։ Մի հատ էլ սա հետ կապված հարցը միշտ ինձ հետաքրքիր է եղել բանտարկվածները իրենք ինչ որ հանրային աշխատանքներ անում են, ոնց որ օրինակ Ամերիկայում էր դա շատ տարածված, որովհետև նեստը պարուստ է, որ մեր հարկերով պահում ենք, բայց լավ կլինի իրենք էլ ինչ որ օգուտ բերեն, ասենք հյուսիս հարավ ճանապարհի այդ ընթացքում 3 անգամ գուցե սարքեին։ Ժամանակին կային ուղիչ աշխատանքներ, հարկադիր աշխատանքի տարեր պարունակող։ Մեր քրեական օրենսգիրքը պատժի համակարգը, որ նախատեսում է, այնտեղ նախատեսում է ազատություն զրկելու հետ կապված պատժատեսակներ եւ զրկելու հետ չկապված պատժատեսակներ։ Ձեր ասած հանրային աշխատանքները կան, ազատությունից զրկելու հետ չկապված պատժատեսակների շարքում։ Ոնց որ օրինակ տուգանքը եւ այլն։ Ունենք հիմա պրոբացիայի շահառու են իրենք։ Մի բան օգուտ լրացուցիչ տան, որ ոչ դատապարտյալները, եթե դատապարտվում է անձը եվրոպական ինչ-որ բան է, չէ՞, խոշտանգման տարեր, հարկադիր աշխատանքի տարեր կլինեն դրա մեջ եւ այլն, բայց հիմա կփորձեմ ավելի պարզաբանել։ Եթե ազատությունից զրկելու հետ կապված պատիժ է նշանակում անձի վերաբերյալ, անձը գնում է քրեակատարական հիմնարկ պատիժ կրելու, քրեակատարական հիմնարկը ունի պատժի կրման տարբեր ռեժիմներ, բաց, կիսաբաց, փակ, կիսափակ, ընդ որում ենթառեժիմներ ունի, չգիտեմ, բացի մեղմ, փակի, կիսափակի խիստ, ներողություն միջինի խիստ եւ այլն, չծանրաբեռնեմ ձեզ, եւ եթե չի դատապարտվում ազատությունից զրկելու հետ կապված պատիժ կրելու, ապա նրա նկատմամբ նշանակվում է այլ պատժի տեսակ եւ կարող է նշանակվել նաեւ հանրային աշխատանքներ։ Ցավոք սրտի մենք շատ մեծ պրակտիկա չունենք հանրային աշխատանքների իրականացման, բայց ունեցել ենք նույնիսկ դեպքեր, փոքրաթիվ են այդ դեպքերը, ունեցել ենք դեպք, երբ մարդու նկատմամբ նշանակված է եղել պատիժ, գնացել է աշխատել է, հետո երբ որ ժամկետը ավարտվել է պատժի կրման, ինքը մնացել է այդ տեղում ու շարունակել է կատարել նույն աշխատանքը։ Շատ success story ու այդպես success story-ներ ունենք։ Ինչ վերաբերում է անազատության մեջ գտնվող անձանց, ապա մենք փորձում ենք վերասոցիալականացման ծրագրեր անել ու հիմա էլ նպատակ ունենք հնարավորությունները գնահատելու, թե արդյոք քրեակատարական հիմնարկներում կարող ենք փոքրիկ արտադրություններ հիմնել, որպեսզի կարողանան դատապարտյալները աշխատել աշխատավարձով, իհարկե, եւ դա կարող են անել միայն սեփական ցանկությամբ, այսինքն դա պատժի տարեր չի պարունակելու, եւ ափսոս այդ ժամանակը հարցումները ցույց են տալիս, որ ցանկություն կա, հիմա երևի փոքրինչ ավելի շատ կա, քան առաջ, իրականում այն ենթամշակույթ ֆենոմենը, որ գոյություն ունի, փոքրինչ ճնշում է նմանատիպ նախաձեռնությունները, ժամանակին ավելի շատ էր ճնշում, քան հիմա, որովհետև հիմա ըստ ազդեցության ոլորտ չունեն գրեթե նմանատիպ մարդիկ եւ շատերը, որոնք գտնում են անազատության մեջ, ցանկանում են մասնակցել եւ վերասոցիալականացման եւ մշակութային որոշակի ծրագրերի եւ ինչու՞ չէ նաեւ ցանկություն կա աշխատելու, իսկ մեր խնդիրը այդ համապատասխան աշխատատեղերը քրեակատարական հիմնարկներում ստեղծելն է։ Իսկ եթե այդպես ծանրաբեռնված են, այն մի հատ էլ զուգահեռ քննադատություն կա, ինչ ենք այդքան շատ կալանք տալիս
Ոնց որ մեկը մյուսին չի լուծում։ Եկեք հացնենք դատավորներին։ Ես էլ եմ շատ ես դուք կողմ եք որ քիչ տան։ Իհարկե։ Մենք սա չենք ազդում մյուս ճյուղի վրա, բայց ճնշում չէ։ նախարարները ասում Չէ, տեսեք, նախ պետք է պետության ռեսուրսները հաշվան, իհարկե արդարադատությունը չպետք է որևէ կետում տուժի, բայց այն ժամանակ, երբ որ մենք գրում էինք նոր քրեական օրենսգիրքը, մենք նախատեսում էինք այլընտրանքային խափանման միջոցներ։ Օրինակ, վարչական վերահսկողություն, տնային կալանք եւ այլն, բայց հիմա մի ֆենոմեն ունենք հետաքրքիր, որ տնային կալանքի թիվը աճում է եւ ոչ թե աճում է որպեսզի կալանքի թվերը նվազեն ազատազրկման վայրերում, այլ դրանք sense համընթաց աճում են։ Ինչը շատ անհանգստացնող է, այսինքն մենք մոտ 1900 համընթաց, զուգահեռ երկուսն էլ աճում են։ Ու տպավորություն է, որ երբեմն մեր դատարանները տնային կալանք սահմանում են նաև այն դեպքերի համար, երբ իրականում կարող էին բավարարվել միայն չհեռանալու արգելք խափանման միջոցով նախկինում ստորագրություն չհեռանալու մասին այդպես էր կոչվում։ Երևի, չգիտեմ, լրացուցիչ ապահովությունական գուցե օբյեկտիվորեն անհրաժեշտություն կա սահմանափակել ազատությունը, ես չէ որ պետք է գնահատեմ, բայց դրան զուգահեռ աճում է նաև կալանավորվածների թիվը, ինչ իրապես անհանգստացնող է, որովհետև այսօր վիճակագրությունն այն մասին է, որ մենք շատ ավելի շատ կալանավորված անձինք ունենք, քան դատապարտյալներ։ Իսկ ոչ մի եվրոպական ստանդարտով դա օքեյ չի, ընդունված չի, ընդ որում 1.5 անգամ գրեթե ավել են, չէ, կես անգամ ավել են, այսպես ասեմ։ Իսկ քանի քաղբանտարկյալ ունենք։ Իսկ ունենք ծուղակային հարց։ Իսկ ունենք քաղբանտարկյալ։ Օրինակ բացարձակ հասկանալի չի Արմեն Աշոտյանի ստատուսը, այսինքն ի վերջո ինչ վնաս է ինքը հասցրել, ինձ հասկանալի չի այն հետապնդումը, որը Էդգար Ղազարյանի նկատմամբ սկսեց, ինձ հասկանալի չի ինչի մեկի ատելության խոսքը կարաբերի նրան, որ մեր շատ լավ ընկերը դատարանի դալիճում մահանա, բայց ազգային ժողովի падգամավոր իրեն թույլ տա ասի ականջներից կկտրեմ, այս էլի են բաներն է ոնց որ ոչ միայն ատելության խոսքը, այլ հենց ուղիղ սպառնալիք է, էլի, հա։ Ականջներից կկտրեմ։ Հա, ինձ մի անգամ, եթե չեմ սխալվում, Մամջանին Հայկը հարցրեց, ես դեպքի մասին տեղյակ չի, բայց երբ որ էլի նույն Էդգար Ղազարյանին ընտրում էին ՄԻՊ եւ քննարկում էր լինում հանձնաժողովը, ինչ էր դրա անունը, Արտուր Ինչան, ոչ հա Հա, այնպես։ Հիմա ինչ ասեմ, որևէ երևույթ եւ որևէ անձին արդարացման միտում չեմ ունենալու։ Այսինքն փաստերի վրա հիմնված վերլուծություն եկեք միասին անենք։ Նախ մի ֆենոմեն չեմ ընդունում, դու ֆենոմեն չանվանեմ դրան, երևույթ, որ շահարկվում է X անձանց քաղաքական բանտարկյալ լինելը, քանի որ նրանք X պահի կամ պաշտոն են զբաղեցրել կամ հանդես են եկել քաղաքական հայտարարություններով։ Այն որ դա եղել է անձի կյանքում, չի նշանակում, որ այլևս տվյալ անձը անձեռնմխելիություն ունի եւ չպետք է ենթարկվի քրեական հետապնդման։ Մեկի մի քանիսի մասով չտիրապետելով բովանդակային նյութին, հետապնդման կամ գործի նյութերին, գիտեմ, որ լիազորությունների չարաշահման հետ կապված են խնդիրներ եղել, այսինքն այդ նույն մեղադրանքներով հիմա հետապնդվում են նաև գործող իշխանության ներկայացուցիչները, նույն կոവിഡ്ի գործով, նախարարը եւ այլն։ Ինքը Factor TV եթերը մնաց բաներ բացահայտեց, հա, որ ընդդեմ պետք է գործ ինչ որ հարուցեր։ Քաղբանտարկյալը։ Ինչ թվում է, որ իրան հարցնենք, ինքը տենց բնորոշում է։ Կամ ինչի չեն ասում, չգիտեմ, այն նախարարը քաղբանտարկյալ է, առողջապահության փոխնախարարները քաղբանտարկյալ են, երկուսի հետ կապված հետապնդում եղավ, եթե չեմ սխալվում։ Ինչու չեն ասում, ինչի է այս խտրական վերաբերմունքը, ուզում եմ հասկանալ։ Անֆայն փաստաբաններ ունեն, չգիտեմ։ Ես չգիտեմ, ուզում եմ ասել, որ կոչել մարդկանց քաղբանտարկյալ, որոնք հետապնդվում են կոնկրետ արարքի կատարման համար, այնպիսի արարքի մոտավորապես ինչպիսինով, որ կարող են հետապնդվել նաև այլ անձինք, եւ դա փաստ է, որ հետապնդում են։ Էլ չենք կարող իրանց անվանել քաղբանտարկյալ։ Այդ փաստարկները սպառվում են այս կետում, ինձ համար առնվազն։ Հիմա անդրադառնամ ատելության խոսքին եւ այլն։ Ատելության խոսքը ինչ է իրանից ենթադրում։ Դա անհատին կամ ինչ-որ անձանց խմբին ուղված
բռնության կոչա կամ խտրական կոչա, խտրականություն հրահրող է երևույթ է, որը կապված է տվյալ անձի կամ տվյալ անձանց խմբի որոշակի հատկանիշի հետ, օրինակ ծագում, սեռ, կրոն, ռասա, պատկանելություն եւ այլն, կամ որևէ հատկանիշի։ Իսկ վիրավորական խոսքը կամ զրպարտությունը այլ բան է։ Իրանք այլ երևույթներ են։ Հիմա եւ կա մի շերտ, դա սպառնալիքն է։ Հիմա ձեր ասած ականջներդ կկտրեմ, այլ նույնիսկ չգիտեմ ով ասել, կամ կսպանեմ, ականջներդ կկտրեմ եւ այլն։ Դա կներեք, բայց դա ատելության խոսք չի։ Դա այո, սպառնալիքի հատկանիշներ պարունակող խոսք է, կարող է նույնիսկ վիրավորական խոսք էլ ասվել։ Սպառնալիքը թե ես ասեմ չեմ սիրում պոնչիկ ուտող մարդկանց։ Հիմա եկեք բանենք ներողություն։ Եվ մի հատ էլ ուրիշ շերտ կա, խոսքի ազատությունն է, էդ էլ։ Ու միշտ ասում են աշխարհում է այդպես, մենք բացառություն չենք, միշտ ասում են ի վերջո հայտնի չի, թե որն է այն սահմանը խոսքի ազատության եւ ատելության խոսքի, որովհետեւ իրապես այդ սահմանը շատ նուրբ է, եւ այն մարդիկ, որոնք որ երբեմն անցնում են այդ խոսքի ազատության սահմանը, ասում են մեզ հետապնդում են խոսքի ազատության համար եւ կամ մենք այլևս հալածյալներ ենք եւ քաղաքական հետապնդման զոհեր։ Ես դա էլ չեմ հասկանում։ Մի լավ խոսք կա, որը հին Հունաստանից է երևի եկել, ասում է մեր իրավունքներն ավարտվում են այնտեղ, երբ սկսվում են այլ անձանց իրավունքներ կամ ազատությունները։ Եվ այդ սահմանը իրական որքան էլ որ շոշափելի չի, այդ հենց նույնքան էլ շոշափելի է։ Այսինքն չպետք է անցնես այդ սահմանը։ Հիմա եթե կոնկրետ անձանց խմբին ուղղված է վիրավորական խոսք, որովհետև այդ անձանց խմբին են տվյալ մարդիկ պատկանում, օրինակ ես վեր եմ կենում, ասում եմ կանաչ աչքերով բոլոր անձինք իբն է վատն են, նրանց նկատմամբ չպետք է լավ վերաբերմունք լինի, բոլորդ պետք է, չգիտեմ, այսպես դրսևորեք ձեր վարքագիծը նրանց նկատմամբ եւ այլն, դա իրականում ատելության խոսքի է վերածվում։ Դե հենց դա իրա տենց տեղ կիրառումն է, որովհետեւ մեկը 5 պակաս որ ԲԴԽ նախագահ դառնար այդ արցախցիների հանդեպ ատելության խոսք, ազգային ժողովում պատգամավորները ելույթներով, մեջբերումներով կարդացին, այս բոլորը անդամ, չգիտեմ ինչ դեպք։ Բանը Սիրունյանը։ Դե բայց չդարձավ։ Չէ, չդարձավ մի կողմ, բայց նաև չդատապարտվեց որևէ ձև, ինչպես օրինակ Արմեն Գրիգորյանը իր այդ արտահայտությունների մասին, որոնք ուղղված էին արցախցիներին եւ կարելի է Արմենը ինչ չֆայմից ասեց Facebook-ը սկոտրել են ինչ որ այդ է ընդամենը որ Ես չեմ կարող ասել ինչներ, բայց տեսեք, էլի արդարացնելու միտում չունի ասածս, ամեն ինչի համար լինում են ամեն ինչ լինելու համար լինում են կամ ինչ որ բան լինելու համար լինում են հետևողական մարդիկ եւ չեն լինում այդ հետևողական մարդիկ։ Հիմա ինչ որ դեպքերում կարող է տուժողը հետամուտ լինի եւ շատ հետևողական, որ քրեական վարույթ հարուցվի եւ ունենա ընթացք, էական չի ինչ ելք կունենա։ Որոշ դեպքերում կարող է այդ տուժողը կամ չլինի կամ այդպիսիք չգտնվեն անձինք, որոնք որ կլինեն պահանջատեր եւ հետևողական, որ կոնկրետ վարույթը հարուցվի, ընթացք ունենա եւ այլն։ Որովհետև հիմնական քրեական գործերը հարուցվում են հաղորդումների հիման վրա եւ ճիշտ է հանրային մեղադրանքի գործերի հետ մենք ունենք շատ մեծ ծավալով, բայց տուժողների ներգրավվածությունն էլ այդ հարցում բավականին մեծ է։ Այն որ էլի վերադառնալով արդարության ընկալմանը եւ այլն, այն որ ոչ միանշանակ կարող է լինել ինչ որ երևույթներ, այո, կարող են ոչ միանշանակ լինել, բայց ժողովրդավարության էությունը էլ է, որ այդ ոչ միանշանակ երևույթները պետք է քննարկվեն, նորմալ քննարկվեն, այսպես սեղանի շուրջ քննարկվեն, կարծիքները կիսվեն, առողջ մթնոլորտում ընդ որում, առանց էսկալացիաների եւ կամաց գնանք դրանք լուծելու ճանապարհով։ Sense պրակտիկ բաներ Facebook-ում մարդիկ արտահայտվում են շատ էմոցիոնալ արտահայտվում ու այդտեղ էլ բացի սպառնալիքից նաև վիրավորանքի այդ կարմիր գիծն է անցնում, որը շատ հաճախ դժվար է հասկանալ։ Օրինակ, եթե ես սա փորձենք մի անգամ միասին էքսպերիմենտ անել, հայ, ես գրեմ նարեկ դու հիմար ես կամ ինչ որ մի գլուխդ կջարդեմ կամ Դա արդեն սպառնալիք։ Այդ սպառնալիք է, հա, բայց ինչ որ վատ բան գրեմ, որտեղ այն գիծը, որ ինքը ինձ կարա դատի վիրավորանքի կամ զրպարտության համար թուղթ բերի բժշկից, որ նայ ես դե հիմար չեմ, հա։ Չէ, տեսեք, նախ սպառնալիքից սկսենք,
քրեորեն հետապնդելի արարքը, սպանության սպառնալիքը, առողջության ծանր վնաս պատճառելու սպառնալիքը։ Լսում եք, այն որ գրում եք, բարև ձեզ։ Հայկական իսկ թաղեմ քեզ, որ ասում եմ, վայ թաղեմ քեզ։ Դե բայց տեսեք, պրակտիկան գնացել է մետաֆորիկ սպառնալիք, այն է։ Դե Մեռնեմ ջան, դե ինքնասպանության մասին բանը չէ, մոտավորապես։ Չէ, տեսեք, այդ սպառնալիքը, որպեսի դառնա քրեական գործ, պետք է լինի իրական։ Այսինքն ինքը պիտի լինի չափելի։ Հիմա եթե ենթամշակույթ կրող անձը կամ չգիտեմ, տենց շակերտների մեջ այդ սուբյեկտիվ դաշտ է, շատ, ասենք շատ ինչ որ մարդ, որ հնարավորություն ունի կամ մարդ է ասում, որը որ նախորդի վատ վերաբերմունք է դրսևորել եւ ունակա նման քայլի, օրինակ ասի կսպանեմ քեզ եւ այլն, եւ եթե տուժողը դա իրոք ընկալի որպես իրական, դա է այն կետը, որտեղից կսկսվի դրա վրա մի հատ գործը։ դեպք հիշեցի, իսկ դու կակրես դրա մասին անունը չեմ տա, բայց վաղուց էր տենց 12-13 թվականներին են, մեկը մեզ գրել էր սպառնալիք Facebook-ով, որ հանրային գործիչ էր, ում հաճախ անդրադառնում էինք մեր բաներում, ու ինքը գրել էր սպառնալիք, ու մենք այդ սպառնալիքը կարդացինք, սենց խնդացինք, դե հիմա ինքնա սենց բաներ ա գրում։ Մեկ է մի տարի հետո ինքը հենց սպանության փորձի համար նստեց։ Ու հիմա ժամանակ արդեն հասկացա։ Այն հատվածում դա շատ խնդալու անիրական բան էր, մեկ էլ շատ կտրուկ դարավ իրական։ Այո, եթե չափվի դրա իրականությունը, այսինքն դրա հիմա կսպանեմ, գլուխդ կջարդեմ կամ մի քիչ մեր մենտալիտետի մեջ էլ կա, չէ՞, տղայական երևի խոսակցությունների մեջ ինչ որ ինչ ասես իրար կարող են ասել, այո, իհարկե ցանկալի չի որ ասվեն այդ խոսքերը, բայց ամեն դեպքում ինչ որ կետում դրանք պետքա լինեն շոշափելի, որպեսզի մենք խոսենք քրեական գործի մասին։ Սա սպառնալիքի մասով, ընդ որում ականջներդ կկտրեմը ինչ է անում, լեզուդ կկտրեմ, ականջներդ կկտրեմ, այնտեղ երկու ականջը ծանր վնաս պատճառել է, մի ականջը միջին ծանրության վնաս է, դա քննարկման առարկա է, բայց կամ աչքդ կա, բայց աչքը ծանր է արդեն, որովհետև տարբեր են իրանք, հա։ Սպառնալիքի մասով այդքանը։ Ինչ վերաբերում է վիրավորանքը նախկինում եւ վիրավորանքը եւ զրպարտությունը եղել են քրեորեն հետապնդելի արարքներ, դա 2000-ականների մասին է խոսքը, հետո ուժը կորցրել են այդ հոդվածները եւ իրենք տեղափոխվել են քաղաքացիական դատավարության դաշտ եւ հիմա մարդը ում վերաբերյալ որևէ մեկը վիրավորական արտահայտություն է անում կամ զրպարտում է, կարող է հայց ներկայացնել դատարան, այդ ձեր բերած օրինակի պարագայում կարող է այդ մարդը հայց տանել դատարան եւ պահանջել ոչ նյութական վնասի հատուցում եւ պահանջել որպեսի ներողություն խնդրի տվյալ անձը։ Սա նյութական էլ կարա պահանջի վիրավորելու։ Նյութական է դառնում դա, բայց հասցված վնասն է, չէ, ոչ նյութական, որը ունենում է հետո նյութական ձևակերպում։ Ֆիքս գումարի, չգիտեմ ինչքան կբավարարի դատարանը, ենթադրենք 1 միլիոն դրամ, 500,000 դրամ եւ այլն։ Վիճակագրությունը տարբեր է։ Դա վիրավորանքի եւ զրպարտության մասով։ Ատելության խոսքի հետ կապված արդեն նշեցի, ինքը սպეციფიკա, պետքա որոշակի անձանց խմբի կամ անձին։ Այդ իմ ասած օրինակով կանաչ աչքեր ունեցողներին կամ ազգային, այո, որովհետև մի հոգին ունի օրինակ այլ սեռական կողմնորոշում։ Այդ սահմանադրությունը խտրականության հոդվածին ծանոթ ենք մենք բոլորս, խտրականությունը արգելվում է անկախ սեռից, ռասայից, կրոնից, ազգային պատկանելությունից եւ այլ հատկանիշներից։ Այդ այլ հատկանիշների մեջ ամեն ինչ կարող է մտնել։ Անկամ այն հատկանիշները կարող են լինել, որոնք ուղղակի թվարկված չեն սահմանադրության մեջ։ Հիմա եթե մեկը եթե մեկը ասում է, որ չգիտեմ, ցածրահասակները պետք է մահանան եւ ում տեսնեք, օրինակ, չգիտեմ, ինչ որ մի բան արեք, այդ կարող լինի ատելության խոսք։ Ընդ որում ատելության խոսքի պարագայում մենք քրեորեն հետապնդելի արարք ունենք բռնության կոչերի մասով, բռնություն հրահրելը, հրապարակայնորեն կոչեր անելը եւ հրապարակայնորեն արդարացնելը։ Այսինքն դրանք քրեորեն հետապնդելի արարքներ են։ Էլի եմ կրկնում, իրական շատ բարդ է տարբեր իրավիճակներում կողմնորոշվել, թե X պահին X կետում ատելության խոսքի թե խոսքի ազատություն։ Այդ ամենաբարդն է կողմնորոշվելու տեսանկյունից։ Վերջին հարցս կլինի, շատ չարաշահենք նաև ձեր ժամանակը։ Ես սովորություն ունեմ, երբ փողոցում տեսնում եմ Եհովայի վկաների, ես փորձում չվիրավորել, չխախտեմ ոչ մի օրենք, ուղղակի մոտենում եմ ու երգում եմ Happy Birthday։
Happy birthday to you շատ վատ երկեցի բայց սովորաբար շատ լավ երգում հիմա դա կարա որպես վիրավորանք դիտի չնայած ես բարի մտքով եմ երգում պրոստը գիտեմ որ դա այտենց գտի կա տալիս ուրիշ հոդված անցավ դա ֆիզիկական մենք ունենք ֆիզիկական ուժեղացավ եւ կամ հոգեկան ուժեղ տառապանք պատճառելը հիմա եթե հիմնավորվի որ դուք ձեր երկով իրանք չեն տառապում չէ այդ բանը դե ավելի լավ ես ենթադրում եմ որ ամեն դեպքում ժպտում են հետեւաբար ազատեք ձեր վարքագիծը այդպես կարողացեք այդ բանը ես շուտ հեռանում եմ բայց հա տենց շատ բաց չեմ անում նոր ինքնախոստովանական ցույց տվեցիք շնորհակալ ենք ես էլ եմ շնորհակալ եւ մի բանի համար եմ շնորհակալ որ վերջին շրջանում իհարկե ձեզ չեմ համեմատում կամ նույնացնում այլ նմանեցնում այլ մարդկանց բայց ես ուր եղել եմ սերով պայմանավորված շեշտադրումներ են եղել ու այո թիրախավորումներ են եղել ին պաշտոնյա կանանց ընտրություն եւ այլն ու շատ շնորհակալ եմ ձեզ որ այսօր այդ մասին ընդհանրապես չխոսեցինք հա դե շնորհակալ որ եկաք շնորհակալություն ժամանակի համար բաժանորդագրվեք մեր ալիքին հետևեք մի խոսքով մենք կշարունակենք հետաքրքիր հյուրեր ունենալ մեր տաղավարում